Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, եթերում լրատվական վերլուծական թողարկումն է։ Եվ այսպես, Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը հայտարարել է, որ նախագահի ընտրությանը հաղթելու կապակցությամբ շնորհավորել է Իլհամ Ալիևին։ Ավելի հետաքրքիր է այն, ինչ Միշելը ասել է նրա հետ զրույցի առնչությամբ. «Մենք առարկայական քննարկումներ ենք ունեցել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման թեմայով. Ողջունում ենք Բրյուսելյան ձևաչափով երկկողմ հանդիպումները վերսկսելու Ադրբեջանի հանձնառությունը, որը նպատակ ունի կայուն և բարգավաճ դարձնել հարավային Կովկասը»։ Քննարկվել է նաև Եվրամիության ու Ադրբեջանի համագործակցությանը վերաբերող հարցեր, այդ թվում կապի և էներգետիկայի ոլորտում, ասել է նա։ Ադրբեջանական կողմից Բրյուսելյան երկկողմ հանդիպումը վերսկսելու նոր պատրաստակամություն չի հնչել։ Բաքուն տևական ժամանակ հրաժարվում էր արևմտյան հարթակներից, Ալիևը անցած տարվա աշնանը արդեն հրաժարվել էր Գրանադայում հնգակողմ հանդիպումից, նաև Բրյուսելում հոկտեմբերի վերջին նախատեսված հանդիպումից։ Դեկտեմբերի 6-ին Իլհամ Ալիևը ԱԴԱ համալսարանում Ղարաբաղ վերադարձ տուն 30 տարի անց ձեռքբերումներ և դժվարություններ խորագրով համաժողով էր հրավիրել, հայտարարել, թե Ադրբեջանի նախագահի, Հայաստանի վարչապետի և Եվրոպական խորհրդի ղեկավարի հաջորդ հանդիպումը Բրյուսելյան ձևաչափով պետք է միտված լինի արդյունքներին։ Նոյեմբերին Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտարարել էր, թե Վաշինգտոնյան հարթակը այլևս ընդունելի չէ Բաքվի համար Երևանի հետ բանակցություններում։ Միաժամանակ ընդունելի էին համարել Բրյուսելյան ձևաչափը։ Բացի այդ, Ադրբեջանը նախընտրում է ուղղակի բանակցությունները Հայաստանի հետ, նշել էին Բաքվից։ Դեկտեմբերին Եվրոպական խորհրդի նախագահը հայտարարել էր, որ Եվրամիությունը աշխատում է Ադրբեջանի և Հայաստանի միջև առաջիկայում խաղաղության համաձայնագրի ստորագրման ուղղությամբ Բրյուսելյան բանակցությունները սկսվում են։ Ըստ Միշելի, այժմ անհրաժեշտ է խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունները կարգավորելու համար։ Այս խաղաղության համաձայնագիրը պետք է հիմնված լինի սահմանների սահմանազատման վրա։ Այն կարող է նաև լավ շրջանակ լինել տարածաշրջանում տրանսպորտային կապերը բարելավելու համար։ Սա դրական ազդեցություն կունենա այդ տարածաշրջանի տնտեսական զարգացման վրա։ Ուշագրավ է, որ Եվրոպական խորհրդի նախագահը այս հայտարարությունը արել էր Բրյուսելում Ադրբեջանի արտգործնախարարի հետ հանդիպումից հետո։ Ալիևը Շառլ Միշելին հավաստիացրել է, որ վերսկսելու է Բրյուսելյան ձևաչափի բանակցությունը իր մասնակցությամբ։ Ինչ է փոխվել, անցել է նախագահի ընտրությունը, Ալիևը պարզապես հերոս էր խաղում, կոշտացնելով իր մոտեցումները, թե նրան բավարարել է Հայաստանի անկախության հռչակագիրը և սահմանադրությունը փոխելու Հայաստանի իշխանության հանձնառությունը առնվազն դրա վերաբերյալ խոսակցություն բացելու և հայտարություններ անելու մակարդակում։ Շաբաթներ առաջ Երևան էր ժամանել Միշելի պատվիրակը, հարավային Կովկասի հարցերի հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը, որը Երևանից չմեկնեց Բաքու։ Իսկ ինչու էր նա եկել Երևան, եթե Երևանը երբևէ խոչընդոտ չի հարուցել Բրյուսելյան ձևաչափի առնչությամբ, այդ խոչընդոտը եղել է Բաքվում։ Տրամաբանությունը հուշում է, որ պետք է գնալ Բաքու, մինչդեռ Կլարը եկել էր Երևան, իսկ Բաքու չէր մեկնել այն ոչ համոզիչ բացատրությամբ, թե Ադրբեջանը զբաղված է նախընտրական հարցերով։ Իսկ Բրյուսելի ձևաչափով բանակցության վերսկսման հանձնառություն ստանալու համար արդյոք Բրյուսելը որևէ բան է խոստացել Բաքվին։ Համենայն դեպս Միշելի հայտարարությունը, որ քննարկել են նաև կապի և էներգետիկայի ոլորտում Եվրամիություն-Ադրբեջան գործակցությանը վերաբերող հարցեր, առնվազն առաջացնում է այդ մասին մտորելու հիմք։ Եվրամիությունը նոր ծրագրեր է առաջարկել Բաքվին, դրա դիմաց ստանալով բանակցությունը շարունակելու հանձնառություն, իսկ արդյոք եղել է Ալիևի հանդեպ ճնշում, որին նա տեղի է տվել։ Օրեր առաջ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը չհաստատեց Ադրբեջանի պատվիրակության մանդատը առաջիկա տարվա համար, բայց Բաքուն կարծես թե առանձնապես ծանր չտարավ այդ հանգամանքը և ավելին սկսեցին հենց Ադրբեջանում հնչել կոչեր Եվրոպայի խորհրդին ընդհանրապես հրաժեշտ տալու անհրաժեշտության մասին։ Մտրակով թե կարկանդակով է Միշելը ստացել Բրյուսելի ձևաչափի վերսկսման, Ալիևի հանձնառությունը թերևս հնարավոր կլինի նշմարել ժամանակի ընթացքում, երբ շոշափ թե ինչ բովանդակությամբ է վերսկսելու այդ ձևաչափի աշխատանքը։ Եվ արդյոք Ալիևը խոստացել է ընտրություններից հետո գնալ Բրյուսել։ Խորհրդանական ճեպազրույցների ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը հայտնել է, թե Բրյուսելյան հարթակում հայ-ադրբեջանական բանակցությունների վերսկսման վերաբերյալ որևէ հստակություն չկա։ Մեր կողմից
հրճակված եւ նաեւ համաձայնեցված ձեր կողմից հիշատակված երեք դրույթները բնականաբար վերահաստատման որևէ կարիք չունեն Հայաստանի Հանրապետությունը ուրեմն իր դիրք գիտեմ ինչ եք հարցնում Հայաստանի Հանրապետությունն իր դիրքորոշումը հայտնել է այդ դիրքորոշումը համաձայնեցվել է տարբեր ձևաչափերով եւ ես կարծում եմ որ առնվազն կարիք չկա վերադառնալու ուրեմն այդ սկզբունքների վերահաստատմանը կամ վերստին դրանց անհրաժեշտության քննարկմանը մենք խոսում ենք ըստ էության սկզբունքների մասին որոնք ցանկացած անկախ սուվերեն պետության համար պետք է ուրեմն առաջնային լինեն իսկ ինչ վերաբերվում է ձևաչափի վերականգնմանը եւ Ալիևի համաձայնությանը դրան, ես չգիտեմ դա որքանով է այս պահին հողի վրա ռեալ, բնականաբար Հայաստանի Հանրապետությունը եւս կողմ է բանակցությունների վերսկսմանը այդ ձևաչափերով, քանի որ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է Հայաստանի Հանրապետության օրակարգում առաջնային է տարածաշրջանում խաղաղության հաստատումը, շնորհակալություն։ Ուզում եմ խնդրում մեկ ճշտող հարց, այսինքն ժամկետների մասին որևէ հստակություն չկա, պարոն Հովանեսյան, ճիշտ հասկացա՞ք։ Այս պահին որևէ հստակություն չկա, մնացածը կարծում եմ արդեն ավելի ճշգրիտ տեղեկատվություն ընթացած արտաքին գերատեսչությունը կհայտնի։ Ռուսաստանն էլ Ադրբեջանի նախագահի ընտրություններից հետո ամեն գնով փորձում է Հայաստանի եւ Ադրբեջանի բանակցությունները տեղափոխել ռուսական հարթակ, որտեղ ավելի լայն հնարավորություններ ունեն Հայաստանի նկատմամբ ճնշումներ գործադրելու համար, ուստի զարմանալի չէ, որ Ադրբեջանի նախագահն էլ կողմ էր արտահայտվել բանակցությունների ռուսական, այլ ոչ արևմտյան հարթակին։ Հոկտեմբերի կեսերին Ադրբեջանի նախագահը հայտարարել էր, թե հենց Մոսկվան է լավագույն միջնորդը հայ-ադրբեջանական բանակցություններում։ Երկրների անվտանգության ծառայությունների ղեկավարների հետ հանդիպմանը Ալիևը կոշտ քննադատություն էր հնչեցրել իր խոսքով Հայաստանի արևմտյան հովանավորներին, հատկապես Ֆրանսիայի հասցեին, նշել թե որոշ երկրներ ու միջազգային կազմակերպություններ փորձում են միջնորդական ծառայություններ մատուցել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործում։ Փարիզին մեղադրելով կողմնակալության մեջ Ալիևը ասել էր իրենց նման միջնորդներ հարկավոր չեն։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը երեկ հայտարարել է, թե Ռուսաստանի եւ նրա նախագահ Վլադիմիր Պուտինի դերը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացում եզակի են ու այլընտրանք չունեն։ Ռուսական կողմը այս պնդումը անում է, երբ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը փաստացի չի գործում, իսկ անցած սեպտեմբերին ռուս խաղաղապաների ներկայությամբ Ադրբեջանը ռազմական գործողություն իրականացրեց ու հայաթափեց Արցախը։ Ռուսաստանցի դիվանագետը կրկին շեշտել է, Մոսկվան պատրաստ է հարթակ տրամադրել խաղաղության պայմանագրի շուրջ հայ-ադրբեջանական բանակցությունների համար։ Գալուզինը դեռ դեկտեմբերին հայտարարել էր, թե Մոսկվան միշտ պատրաստ է ընդունել ադրբեջանա-հայկական կարգավորման բանակցությունները եւ հուսով է, որ Բաքուն ու Երևանը հաշվի կառնեն համապատասխան առաջարկի արդիականությունը։ Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Մարիա Զախարովան էլ հայտարարել էր, թե պատրաստ են աջակցել Երևանին ու Բաքվին բալանսավորված համաձայնության գալու համար։ Мы действительно приветствовали обоюдное стремление Баку и Еревана нормализовать отношения, заключить мирный договор. Мы приветствовали их договоренности об обмене военнопленными по формуле «всех на всех». Это способствует взаимному укреплению доверия, открывает дополнительные возможности для примирения в русле договоренности лидеров России, Азербайджана и Армении, которые были заключены в период с 2020 по 2022 год. А что касается сроков подписания армяно-азербайджанского мирного договора, то их, как мы изначально об этом говорили, должны определить сами стороны. В свою очередь, готовы и далее оказывать содействие нашим партнерам в выработке сбалансированного соглашения. Такой документ призван заложить надежный фундамент устойчивого мира и стабильности в регионе. Հիմա Վաշինգտոնի մասին ադրբեջանական թուրանը մեջբերել է պետքարտուղարության ներկայացուցիչի խոսքերը Ադրբեջանում նախագահի ընտրությունների վերաբերյալ։ Վաշինգտոնը կիսում է ԵԱՀԿ ժողովրդական հաստատությունների եւ մարդու իրավունքների գրասենյակի դիտորդական առաքելության դիտարկումներն ու մտահոգությունները առ այն, որ նախագահական ընտրություններն անցել են սահմանափակ միջավայրում առանց իրական մրցակցության։ Ընտրությունները, որի արդյունքներով գործող նախագահ Իլհամ Ալիևը ստացել է 92% քվե, ըստ ԵԱՀԿ-ի դիտորդական դիտորդների եղել են ոչ մրցակցային ու անցել են սահմանափակող միջավայրում, դիտորդներն արձանագրել են լցոնումների բազմակի քվեարկության դեպքեր։
Իսկ Ադրբեջանի նախագահի օգնական խորհրդական Հիքմետ Հաջիևը հարցազրույց է տվել գերմանական CDF պարբերականին, խոսելով Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի հնարավոր ագրեսիայի ապաշրջակփակման ու կոնտակտների մասին։ Լրագրողի հարցին, թե արդյոք ռազմական գրոհը Ադրբեջանում քննարկվող տարբերակ է, Հաջիևը պատասխանել է ոչ։ Նրա խոսքով Ադրբեջանի համար ցանկացած ռազմական գործողություն ավարտված է, քանի որ Ադրբեջանը վերականգնել է իր տարածքային ամբողջականությունը, ասել է Հաջիևը։ Միևնույն ժամանակ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնում է հատուկ նշանակության զորախմբի տակտիկական ուսումնավարժանքի մասին, որ անցկացվել է մի քանի փուլով։ Հատուկ ընդգծվում է, որ այն անցել է դժվարամատչելի տեղանքում ու կլիմայական խստագույն պայմաններում։ Հասկացվում է, որ Ադրբեջանը հատուկ նշանակության զորախմբի պատրաստվածության ստուգարք է կազմակերպել Հայաստանի հետ սահմանի բարձր լեռնային հատվածներից մեկում։ Նախագահական արտահերտ ընտրությունները Բաքուն ուղեկցեց հայ-ադրբեջանական սահմանին հնարավոր ահաբեկչությունների ծավալման քարոշչությամբ, թիրախավորվեց Ֆրանսիան, որ իբր Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության անվան տակ ժանդարմերիայի բարձրաստիճան հրամանատարի միջոցով Ադրբեջանի դեմ լրտեսություն է իրականացրել ջերմուկի ուղղությամբ։ Մինչ այդ Բաքուն հայտնել էր, որ հատուկ նշանակության զորախումբը բնակավայրի պայմաններում մարդ մղելու զորավարժություն է անցկացրել։ Ավելի հաճախակի են տեղեկություններ տարածվում, որ օկուպացված Արցախի տարբեր բնակավայրերում հայտնաբերվել է մեծ քանակությամբ զենք։ Անցյալ աշնանը Բաքվից տեղեկատվական հնարք էր կիրառվել, որ Արցախի անտարային տարածքներում իբր թե զինված խմբեր են մնացել։ Մեկ անգամ նույնիսկ լուր հրապարակվեց, որ Ստեփանակերտում ռուս-ադրբեջանական համատեղ պարեկախումբը ենթարկվել է իբր թե դիպուկահարի հարձակման։ Արտահերտ ընտրությունների քվեարկության արդյունքները ամփոփելուց հետո վերստին շրջանառել հատուկ նշանակության զորախմբի տակտիկական ուսումնավարժանքի թեման միայն մի ենթատեքստ ունի։ Իլհամ Ալիևը հասկացնում է, որ հայ-ադրբեջանական բանակցությունները ուժի կամ ուժի կիրառման սպառնալիքի բացառման սկզբունքով շարունակելու գաղափարը անընդունելի է։ Սահմանային սադրանքների հավանականությունն այսպիսով ոչ միայն չի նվազում, այլև ակնհայտորեն բարձրանում է։ Ալիևը հայտարարել է Ադրբեջանի պատմության նոր դարագլխի մասին։ Նա խոստացել էր, որ նախագահական ընտրությունների քարոզարշավի շրջանակներում կներկայացնի ազգային նոր գաղափարի իր պատկերացումները, որ կլինեն որոշիչ։ Տեղեկատվական հասանելի տիրույթում, սակայն, ոչ միայն բանավեճ չծավալվեց, այլև չհրապարակվեցին նաև նրա անձնական նկատառումները։ Ըստ Երևույթին աշխարհակաղակական ընդհանուր իրավիճակի Ալիևյան ընկալումը այն է, որ երկաթե Բրունցքի խորհրդանշանը համազգային միասնությանը վերապահելը առայժմ դրա ժամանակը չէ։ Եվ այսպես թեմայի շուրջ կզրուցեմ իմ հյուրի հետ, Եվրոպական Միություն հետխորհրդային տարածքի երկրների փոխհարաբերությունների փորձագետ Իրինա Ղուլինյան-Գերց, որը մեզ միացել է Գերմանիայից, բարի երեկո, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Եվ առաջին հարցը, որ ուզում եմ ձեզ տալ, դա այն է, որ Բրյուսելում փետրվարի 13-ին կայանալու է Եվրամիություն Հայաստան գործընկերության խորհրդի 5-րդ հանդիպումը, և այստեղ Եվրոպական խորհրդի հայտարարության մեջ նշում են, որ Եվրամիությունը և Հայաստանը տեսակետներ կփոխանակեն Եվրամիություն-Հայաստան համապարփակ ու ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման վիճակի ու Եվրամիություն-Հայաստան գործընկերության առաջնահերթությունների, ինչպես նաև Եվրամիություն-Հայաստան գործընկերության առավել հավակնոտ օրակարգ առաջ մղելու հնարավորության վերաբերյալ։ Ինչ ենք մենք հասկանում Եվրամիություն-Հայաստան առավել հավակնոտ օրակարգ ասելով։ Բարի երեկո ձեզ։ Եվրամիություն Հայաստան հավակնոտ օրակարգի մասին արդեն բավականին ժամանակ է խոսվում և տարբեր մակարդակներում են խոսվում և տարբեր միջազգային քաղաքական խոսույթներում այդ ազդակները շատ վաղուց առկա են։ Ակնհայտ է, որ Եվրամիության համար գուցե ուշացումով, բայց հասկանալի է, որ Հայաստանի համար պետք է ինչ-որ մի միջանկյալ բան համագործակցության, որը ավելին է, քան համապարփակ համագործակցության այդ պայմանագիրը 2017 թվականի կնքված, որը ըստ էության փոխանինեց չկնքված ասոցիացիան համաձայնագրին, և հիմա Եվրամիությունում տիրում է այն դրամադրությունը, որ դրանից ավելին պետք է տեսնել ինչ է հնարավոր անել ԱԿ հանգամանքների պայմաններում, հանգամանքներ ասելով նկատի ունեմ Հայաստանի անդամակցությունը, Եվրասիական տնտեսական միությանը և այն բոլոր կառույցների։ Դա ինչ-որ մի տեղ միջին, ինչ-որ մի դիրքում բարձրացման մղում է, և կախված նրանից, թե
այդ ավելին, քան այս ներկա պայմանագիրն է առաջարկում, թե Հայաստանը ինչ կարող է անել այդ ավելին իսկապես հասնելու համար և փոխադարձ խոսակցության մեջ, որոնք կլինեն այդ ուղիները այդ ավելին հասնելու համար, մենք կտեսնենք, թե դա ինչ է, բայց հիմնականում պատկերացումը տարբեր ֆորմատներում քննարկումների ժամանակ այն է, որ Հայաստանին պետք է աջակցել թե տնտեսապես ամրանալու, թե անվտանգային առումով ամրանալու, առաջին հերթին չպետք է հասկանանք ինչ որ մեծականակ զենքերի մատակարարում եւ այլն, որտեղ այդտեղ շատ տարբեր խնդիրներ կան, բայց Հայաստանի դիմադրողականությունը բոլոր հնարավոր ոլորտներում բարձրացնելու համար եւ այս առաջիկա հանդիպումը պետք է որ հենց այդ համատեքստում ընթանա եւ ցանկությունը կա, փնտրտուքը կա եւ մնում է համադրել հնարավորությունները եւ տեսնել ինչ կարելի է անել։ Այստեղ Հայաստանն էլ պետք է պրոակտիվ լինի եւ ասենք չնստի եւ սպասի, թե ինչ առաջարկ է։ Հայաստանի շատ բան է կախված ճկուն լուծումներ գտնելու համար, որովհետեւ ամենից լավ Հայաստանը գիտի, թե իրեն ինչ է անհրաժեշտ, մինչեւ որ չափն է անհրաժեշտ, որպեսզի այդ չափից անդին հանկարծ այլ մեկ այլ տեղում խնդիր չառաջանա եւ մենք կարող ենք ենթադրել, թե որտեղ կարող են խնդիրներ առաջանալ, չէ՞։ Ուզում եմ ասել, սա պետք է շատ ինտենսիվ լինի, բայց այդ կարելի ասել այդ քաղաքական որոշումը կա, որովհետեւ գործող ֆորմատները Հայաստանի համար այլևս այդքան դիպուկ չեն, կարծեմ մի անգամ խոսել ենք այդ մասին, փորձեմ համառոտ ասել, այդ պայմանագիրը եւ արևելյան գործընկերության ֆորմատը, որ արդեն հնացած ֆորմատ է եւ տարբեր առումներով ակտուալացվում է, բոլորին հասկանալի է, որ Հայաստան ոչ այնտեղ է տեղավորվում, ոչ այնտեղ, ասենք, ոչ երյակի մեջ է անդամության թեկնածուներ Վրաստանի, Մոլդովայի եւ Ուկրաինայի հետ, ոչ Բելարուսի եւ Ադրբեջանի հետ է, հետեւաբար այդ միջանկյալ լուծումը պետք է գտնվի Հայաստանի համար եւ Հայաստանը պետք է շատ, այսպես, շատ աշխույժ եւ բովանդակային զրույց ունենա եւ իր առաջնահերթությունները եւ կարողությունները, թե ինչ կարող է այս փուլում անել, պետք չէ ինչ որ բարձրագույն նպատակներ դնել, շատ հանդարտ միջին ռիթմով քայլերով իսկապես հնարավոր է արդիականացնել այդ ամենը եւ ավելին, քան գործող պայմանագիրն է ստանալ։ Բայց ես կասեի, որ այդ հանդիպումից բացի առաջկա օրերին նաեւ մեկ այլ շատ կարևոր միջոցառում կա անվտանգային առումով, փետրվարի 16-ից 18-ը Մունխենի տարեկան անվտանգության համաժողովն է եւ իհարկե բոլորը հրավիրված են եւ եթե չեմ սխալվում երեկեր, թե այսօր նաեւ ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Տիկին Հելգաշմիտն էր պարոն Ալիևին շնորհավորել եւ այդ հրավերը եւս մեկ անգամ այդ շնորհավորանքի մեջ արտացոլել եւ շատ հետաքրքիր կլինի տեսնել, արդյոք Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները կհանդիպեն Մյունխենում, վերջին անգամ, եթե հիշում ենք, եղել է 2020 թվականին այդ բանավեճն էր եւ կարծում եմ Եվրամիության հետ համագործակցության այդ զուտ բիլատերալ ֆորմատից դուրս շատ հետաքրքիր կլինի նաև Մյունխենի անվտանգության կոնֆերանսում ազդակներ ստանալ։ Դեռևս պարզ չէ, որքան տեղյակ եմ ոչ Հայաստանում այդ մասին խոսել, ոչ էլ Ադրբեջանում, թե մասնակցություն կլինի կոնֆերանսը ընդամենը 12-ին փետրվարին կհրապարակի մասնակից հաստատված մասնակիցների եւ ծրագրերի ցանկը, կտեսնենք ցույց այդեղ եւս ինչ որ դոմեն կստեղծվի։ Եթե ոչ, նույնիսկ կարելի է, որ Հայաստանը նախաձեռնող լինի եւ առաջարկի Ադրբեջանին Մյունխենի անվտանգության կոնֆերանսի շրջանակում համանման ինչ որ երկող հանդիպում կլինի, նաեւ գուցե փորձագետների մասնակցությամբ, ինչ որ ինչպես որ 2020 թվականին էր։ Բնականաբար Մյունխենի կոնֆերանսին մենք կհետևենք, բայց մինչ այդ դուք մի քանի կարևոր բաղադրիչներ շոշափեցիք, մասնավորապես ԵԱՏՄ, ՀԱՊԿ, Եվրամիության հետ տնտեսական եւ անվտանգային գործակցություն, եւ անվտանգային գործակցությունը բնականաբար լայն իմաստով դա ոչ միայն սպառազինությունն է, հա։ Ինչ որպեսզի մեր սպասելիքները Եվրոպական միությունից կամ Հայաստանի գործողություններից լինեն բավականին բալանսավորված, ինչ կարող ենք ակնկալել Եվրամիության հետ առավել
հավակնոտ օրակարգի շրջանում, որը կարող է լինել դրա մաքսիմալը, մասնավորապես տնտեսական օրակարգերի մասով, եթե մենք հաշվի ենք առնում դրան զուգահեռ, որ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները առավոտից երեկո զուռնա դհոլով մեզ ներկայացնում են, թե ինչ տնտեսական ֆանտաստիկ աճ ունեն Ռուսաստանի հետ. Այդ աճի կառուցվածքը ինքնին քննարկման առարկա է, թե այդ մեծ թռիչքը աճի ինչպես է ստացվել, այդտեղ շատ կարևոր հանգամանքներ կան եւ որոշ հանգամանքներ այնքան էլ հասկանալի չեն, թե ինչի շնորհիվ է արդյոք Հայաստան ներմուծել այլ երկրներից եւ այդտեղից Ռուսաստան արտահանել եւ այլն, բայց հիմա չկենտրոնանանք դրա վրա, մի քիչ ավելի մեծ մասշտաբով փորձենք հասկանալ. Մենք պետք է տարբերակենք տնտեսական հարաբերությունները Ռուսաստանի հետ, պետք է տարբերակենք Հայաստանի արտաքին քաղաքական որոշումներում եւ այլնում Ռուսաստանից էմանսիպացվելու խնդրից պետք է տարբերակենք։ Եթե հաջողվի Հայաստանի հարաբերությունները Ռուսաստանի հետ վերաֆորմատավորվել եւ Հայաստանը կարողանա գործողությունների ազատության ինչ-որ գոտիներ ստեղծել, իր համար հիմա չկան չէ այդ գոտիները, այդ գոտիների ստեղծումն ինքնին արդեն բավականին մեծ ձեռքբերում կլինի, բայց միանշանակ մենք չպետք է ելնենք այն հանգամանքից, որ Ռուսաստանի հետ տնտեսական հարաբերությունը դա շատ վատ բան է, դա վատ բան չէ, դա կարող է շատ լավ բան լինել, երբ որ այդ ամբողջ հարաբերությունների կառուցվածքը հաջողվի վերաֆորմատավորել, իմ ասած այդ բանի մեջ գործողությունների ազատության գոտիներ ստեղծելով, քանի որ գործարարների համար այդքան էլ այնպես չէ, որ նրանք օր առաջ երազում են ազատվել ռուսական շուկայից, այդպես չէ, եւ սա պետք է հաշվի առնել։ Հայաստանը կարող է շատ լավ տնտեսական հարաբերություններ Ռուսաստանի հետ պահպանել, շարունակել, զարգացնել, դիվերսիֆիկացնել, անվանենք ինչպես կուզենք, դրան զուգահեռ կարողանալով իր համար կարևոր ոլորտներում, այսպես ասած, չափավորել եւ համագործակցության բնույթը եւ ձևը կարողանալ որոշել, դա արդեն բավականին բան կլինի։ Բայց այսպես թերզե ասել տնտեսական հարաբերությունների ԱՏՄ հետ, պետք չէ այդ տնտեսական հարաբերությունները հիմա այսպես ասած զոհասեղանին դնել, քանի որ մյուս բոլոր հարցերում Ռուսաստանից այդքան մեծ առելի դժգոհություններ կան։ Իհարկե տնտեսական հարաբերություններն էլ պետք է վերակառուցվածքավորել այնպես, որպեսզի X պահին այդ տնտեսական հարաբերությունները որպես ազդեցության կամ պարտադրանքի մեծ լծակ չօգտագործվեն, բայց որպես նպատակ չտեսնել վերջ տանք այդ հարաբերություններին, դա որևէ դեպքում չի կարող Հայաստանի շահերից բխել։ Այո, բնականաբար խոսքը հարաբերությունների լիկվիդացման մասին չէ, այլ այդ հարաբերությունների նորմալիզացման, բալանսավորման եւ խելամիտ գործարկման մասին է, որովհետեւ դժվար թե Հայաստանը մազոխիզմի դրսևորումներ ունենա եւ ցանկանա իր անվտանգային համակարգի պես եւս, ինչպես անվտանգային բոլոր ձվերը տեղավորել է ռուսական զամբյուղի մեջ, որը Ռուսաստանը չխորշեց կոտրել, մի հատ էլ սпасի տնտեսական նման հնարավոր զարգացումներին, թեև մենք դրա մինի տարբերակները միշտ տեսել ենք, տնտեսական լծակները օգտագործել որպես քաղաքական հարցեր որոնելու կամ որոշելու կամ Հայաստանի զիջումներ կորզելու տարբերակներ, օրինակ Լարսը մեզ ամենապարզագույն օրինակը մեզ համար։ Այնուամենայնիվ, դառնանք Ռուսաստանի փոխարտգործնախարարի դիտարկումներին, դուք հավատացած եք, որ տարածաշրջանում հարաբերությունների նորմալիզացման գործում եզակի եւ բացառիկ դերը բացառապես վերապահված է Ռուսաստանին։ Գիտեք, հատկապես վերջին տարիներին Ռուսաստանի դեպքում ինչ որ մի բանում Ռուսաստանի կարգավորողի դերում տեսնելը մի քիչ դժվար է արդեն, գիտեք, որովհետև այն բոլոր գործընթացները, որտեղ Ռուսաստանը ներգրավված է, այնտեղ կարգավորում չի լինում, կարգավորում ասելով համարաբար Ռուսաստանը միշտ հասկանում է սեփական շահերը կարգավորել, հա, տարբեր մասնակիցների հաշվին։ Մի տեսակ դա արդեն հակասող բան է իրողություններին, բայց Ռուսաստանի իշխանությունները դժվարություն չունեն շատ հակասական բաներ համառորեն մանտրայի պես քաղաքական կրկնելու, եւ որևէ օրինակ, որ այդ անփոխարինելի դերը կարգավորման առումով իսկապես անփոխարինելի է, գոնը վերջին 2 տարում, 3 տարում Ռուսաստանը որևէ օրինակ դրա ցույց չի տվել, որպես ասեմ, իսկապես այս սա արվել է եւ անփոխարինելի է, ով կարող էր դա Ռուսաստանի փոխարեն անել։ Հայաստանը չունի այդ օրինակը, որ այդ ասվածը ասոցացնի դրա հետ։ Հետևաբար Ռուսաստանի պետական պաշտոնյանի շատ-շատ այլ հայտարարություններ տարբեր թեմաների մասին լսվում են, որոնք ցավոք շատ-շատ փոքր
աղերսներ ունեն իրողությունների կամ Ռուսաստանի արածների կամ չարածների հետ։ Հիմա դա այդպես է, դա պետք է ընդունելի գիտություն, ասել շատ բան կարելի է։ Իսկ Վրաստանի Եվրոպական Միության անդամության թեկնածուի կարգավիճակ ստացած երկրի փաստը իրավիճակ փոխում է մեր տարածաշրջանում։ Դա այդքան իրավիճակ արագ թեկնածության ստացումը չի կարող փոխել, որովհետև թեկնածության ստացումը, այդ կարգավիճակի ստացումը կարելի է շատ խորհրդանշական սկիզբը համար, դրանից հետո այնքան այսպես ասած տարապալի գործընթացներ կան դառնալ ցանկացող երկրի համար, որ դա այսպես միանգամից ինչ-որ բան փոխել չի կարող, դա կարող է որպես ազդակ և դիրքավորվելու բան հասկանալ։ Հայաստանի համար, այո, դա այն ազդակն է, որ իր չորս արևաններից մեկը հիմա ստացել է Եվրամիության անդամության թեկնածուի կարգավիճակ։ Դա նշանակում է, եթե Վրաստանում կապված նրանից, թե ներքին քաղաքական դինամիկան ինչպես կլինի, օրինակ աշնանը այնտեղ խորհրդանական ընտրություններ են հոկտեմբերին, դրան 45 օր հետո հաջորդելու է նախագահի ընտրությունները եւ այն, կապված նրանից, թե այդ ամենից հետո Վրաստանում քաղաքական դասավորությունը այնպիսին կլինի, ինչպիսին, որ նոր վարչապետ օրինակ բարձրաձայնեց, որ ՆԱՏՕ-ին անդամակցությունը, Եվրամիության անդամակցությունը շարունակում է երակա մնալ եւ գործողությունները նաեւ բարեփոխումները այդ ուղով կգնան, դա Հայաստանի համար, այսպես ասած, շատ հրաշալի բան է, զուգահեռ ընթացող պատմություն է իր սահմանին մոտ, որովհետև որքան որ Վրաստանը հաջողակ լինի իր այդ ամբողջ պրոցեսներում, անդամակցության թեկնածուից փոխող բոլոր պրոցեսներում, դա Հայաստանի համար միանշանակ դրական է և Հայաստանը պետք է նման Վրաստանի հետ աշխատի հնարավորինս բոլոր հնարավոր տարբերակներով զարգացնել համագործակցությունը, որովհետև Հայաստանը որպես Եվրոպական Միության զարգացման ջատագով երկիր, իր քաշը փոքրիկ է, բայց երբ որ դրան միանում է հարևան մի երկիր, որը լրջորեն կզբաղվի անդամակցության պահանջների կատարմամբ, դա կլինի երկու երկրներ, որոնք միասին այդ ուղղությամբ ավելի մեծ քաշ կարող են ապահովել և որքան Հայաստանի հարաբերությունները, թե տնտեսական հարաբերությունները և բոլոր ավելի ներդաշնակ և ավելի ինտենսիվ լինեն Վրաստանի հետ, դա շատ հետաքրքիր զարգացում կարող է ապահովել, շատ դրական ազդակ կարող է լինել և եթե Հայաստանն էլ կարողանա իր Եվրամիության հետ համագործակցության պարամանագիր պլյուս դրան այդ ավելին ստանալ, դրաուղությամբ աշխատել, ապա սա կարող է բոլորին նոր դինամիկա առաջացնել։ Շատ շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում էի Եվրոպական Միության և հետխորհրդային տարածքի երկրների փոխհարաբերությունների փորձագետ Իրինա Հուլինյան Գերցի հետ։ Իսկ մենք շարունակում ենք թողարկումը և ինչպես արդեն տեղեկացրեցի, փետրվարի 13-ին Բրյուսելում տեղի կունենա Եվրամիություն Հայաստան գործընկերության խորհրդի 5-րդ նիստը, որը նվիրված կլինի երկկողմ հարաբերություններին ու քաղաքական հարցերին։ Եվրոպայի խորհրդի մամուլի ծառայության փոխանցմամբ կողմերը մտքեր կփոխանակեն Եվրամիություն Հայաստան համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայն նագրի և գործընկերության առաջնահերթությունների, ինչպես նաև Եվրամիություն Հայաստան գործընկերության ավելի հավակնոտ օրակարգի հնարավորության շուրջ շարժվելու մասին։ Կքննարկվեն քաղաքական երկխոսությունը և բարեփոխումները, ժողովրդավարությունը, օրենքի գերակայությունը, մարդու իրավունքները, տնտեսական, առևտրային ու ոլորտային համագործակցությունը, ինչպես նաև միգրացիան, շարժունակությունն ու վիզայի ազատականացման երկխոսության մեկնարկի հեռանկարները։ Այնուհետև մասնակիցները կարծիքներ կփոխանակեն քաղաքական, ներառյալ տարածաշրջանային հարցերի և արտաքին ու անվտանգային քաղաքականության վերաբերյալ։ Գործընկերության խորհուրդը կնախագահի արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության գերագույն հանձնակատար Ժոզեփ Բորելը, հայկական պատվիրակությունը կգլխավորի Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը, ասվում է Եվրոպայի խորհրդի տարածած հաղորդագրությունում։ Նախորդ 4-րդ նիստը կայացել է անցած տարվա հունիսի 27-ից 28-ը, հայկական պատվիրակությունը ղեկավարել է փոխարտգործնախարար Պարուհի Հովանեսյանը։ Նիստի ընթացքում կողմերը քննարկել էին համապարփակ և
ընդլայնված գործընկերության համաձայնագրի կատարման ընթացքը եւ անդրադարձ կատարել երկկողմ համագործակցության օրակարգի մի շարք հարցերի։ Հայաստանը ու Եվրամիությունը պայմանավորվել են ամրապնդել իրենց համագործակցությունը, ընդգծելով Հարավային Կովկասում Եվրամիության ակտիվ ներգրավվածությունը, ինչպես նաեւ շարունակել համատեղ ջանքեր ներդնել համաձայնագրի կիրարկման ուղղությամբ, արձանագրելով մինչ այժմ գրանցված առաջընթացը։ Եվրամիությունը ողջունել էր Հայաստանի ընդհանուր արժեքներին համապատասխան բարեփոխումներ իրականացնելու շարունակական հանձնարարությունը, չնայած տարածաշրջանում առկա անվտանգային բարդ համատեքստին։ Գործընկերության խորհուրդը քննարկել էր զարգացումներ նորենքի գերակայության, արդարադատության, իրավապահ, կոռուպցիայի դեմ պայքարի, ինչպես նաև մարդու իրավունքների հարգանքի ոլորտներում։ Եվրամիությունը ողջունել էր առաջընթացը նշյալ ոլորտներում։ Այնուամենայնիվ, Եվրամիությունն ընդգծել էր դատական համակարգի անկախության և արդյունավետության, կոռուպցիայի դեմ պայքարի շարունակական բարելավման կարևորությունը, հանրային հաստատությունների հանդեպ քաղաքացիների վստահությունը բարձրացնելու նպատակով։ Անդրադարձել էին նաև տրանսպորտին, էներգետիկային, շրջակա միջավայրին, կլիմայական գործողություններին ու աղետների ռիսկերի կառավարման առնչվող հարցերում արձանագրված առաջընթացին։ Հայաստանն ու Եվրոպական միությունը կշարունակեն մեծամորի ատոմակայանի անվտանգությունն ամրապնդելու ուղղությամբ համագործակցությունը։ Հայաստանի կառավարությունը հերթական օգնությունն է ուղարկել Ուկրաինա։ Ուկրաինայի հայերի միության շտաբն այն փոխանցել է գլխավոր զինվորական կլինիկական հոսպիտալ ազգային ռազմաբժշկական կենտրոնին։ Ընդհանուր առմամբ փոխանցվել է մոտ 10 տոննա դեղորայք եւ այլ դեղամիջոցներ։ Միջոցառմանը ներկա էին Ուկրաինայի պաշտպանության փոխնախարար Նատալիա Կալիմովկան եւ Ուկրաինայում Հայաստանի արտակարգ ու լիազոր դեսպան Վլադիմիր Կարապետյանը։ Նախորդ հումանիտար օգնությունը այս տարվա փետրվարի 1-ին փոխանցվել էր Դնոպրոպետրովսկ Սկի մարզի զինվորական հոսպիտալ, հաջորդը տրամադրվելու է Խարկովի հիվանդանոցներից մեկին։ Հայաստանը պատերազմող Ուկրաինային առաջին անգամ օգնություն ուղարկել էր անցած տարվա սեպտեմբերին, այն իր հետ Կիև էր տարել վարչապետի տիկին Աննա Հակոբյանը։ Օգնությունն ուղղված էր Ուկրաինացի դիպրոցականներին եւ ուսանողներին։ Ուկրաինայի կրթության գիտության նախարարության վարչապետի տիկնոջը նախարարությունում վարչապետի տիկնոջը դիմավորել էր գերատեսչության ղեկավար Օքսեն Լիսովիը, ներկայացրել կրթական ոլորտում առկա իրավիճակը։ Վարչապետի տիկինը Կիևում նաև մասնակցել էր առաջին տիկնանց և ամուսինների գագաթնաժողովին, որտեղ ելույթ էր ունեցել ու ներկայացրել Արցախում տիրող վիճակը։ Վարչապետի տիկնոջ այցը հարուցել էր բնականաբար ռուսական կողմի բուրըն զայրույթը։ Մոսկվայում Հայաստանի դեսպան Վաղարշակ Հարությունյանին սեպտեմբերի 8-ին հրավիրել էին Ռուսաստանի արտգործնախարարություն ու նրան կոշտ բողոք ներկայացրել Երևանի անբարյացկամ գործողությունների ֆոնին։ Ռուսաստանի արտգործնախարարության կայքում հրապարակված հաղորդագրության մեջ չեն մոռացել ոչ մի դրվագ, դեսպանին ասել են, թե Հայաստանի ղեկավարությունը վերջին օրերին ձեռնարկել է մի շարք ոչ բարեկամական քայլեր, այդ թվում միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրության վավերացման գործընթացի մեկնարկը, վարչապետի տիկնոջ Աննա Հակոբյանի մարդասիրական օգնությունը Կիևին ու Միացյալ Նահանգների մասնակցությամբ հայկական տարածքում զորավարժությունների անցկացումը։ Նոյեմբերի 2-ին էլ Ռուսաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Մարիա Զախարովան ի թիվս այլ քայլերի Աննա Հակոբյանի այցնել անվանել էր ցուցադրական հակառուսական քայլ։ Я просто хотела напомнить, ранее в Киев приезжала супруга премьер-министра Анна Акопян и спикер Нацсобрания Армении Ален Симонян. Они контактировали с Стефанчуком в Дублине, сам Пашинян общался с Зеленским в Гранаде. В Ереване, ну, я думаю, должны отдавать себе отчет, что речь идет о демонстративном заигрывании с теми, кто агрессивно противостоит нашей стране. И тут другого нет определения. И вызывает сожаление, что нынешнее руководство республики целенаправленно, упорно разрушает наши союзнические отношения, которые не так давно само же называло важнейшим фактором стабильности и процветания Армении.
Ганг ներքաղաքական ամենակնարկվող թեմաներից մեկին ընդդիմությունը շարունակում է պնդել, որ Հայաստանի իշխանությունների նոր սահմանադրություն ընդունելու առաջարկը արտաքին ճնշմամբ է պայմանավորված, որպես ապացույց նշում են խորհրդանում կառավարության այդ հարց ու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանի արած բացահայտումը։ Ըստ վարչապետի, խաղաղության պայմանագրի տեքստի մեջ կա մի համաձայնեցված հոդված, որտեղ ասվում է, որ կողմերը չեն կարող հղվել իրենց օրենսդրությանը այս պայմանագրով ստանձնած որևէ պարտավորություն չկատարելու համար։ Նախ, էլի ուզում եմ ասել, որ Հայաստանի սահմանադրության, նոր սահմանադրության ընդունման վերաբերյալ որոշում կարող է կայացնել Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր ազատ կամ արտահայտման, ուրիշ տարբերակ չկա։ Երկրորդը, ձեր նշած թեզի կողմնակիցները հետևյալն են զարգացնում, թե այս արվում է խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Ես ուզում եմ ասել, որ խաղաղության պայմանագրի ստորագրման առումով բոլոր, եթե նույնիսկ այդ խնդիրները կան, այդ խնդիրները լուծված են, որովհետև խաղաղության պայմանագրի տեքստի մեջ կա մի համաձայնեցված հոդված, որտեղ ասվում է, որ կողմերը չեն կարող հղվել իրենց օրենսդրությանը այս պայմանագրով ստանձնած որևէ պարտավորություն չկատարելու համար։ Այսինքն պատկերացրիք, չէ՞։ Այսինքն այստեղ խնդիրը բացարձակապես խաղաղության պայմանագրի մասին չէ և չի կարող լինել, բայց ես ասել եմ նաև, որ սահմանադրությունը ֆունդամենտալ փաստաթուղթ լինելով, ինքը իհարկե առաջին հերթին ներքին կյանքի կազմակերպման համար է, բայց ցանկացած երկրի սահմանադրություն ինքը կարգավորում է նաև արտաքին հարաբերությունները։ Այսինքն այսօրվա մեր գործող սահմանադրությունը նաև արտաքին հարաբերությունների համար է ուղենիշներ պարունակում։ Եվ իհարկե ցանկացած սահմանադրություն ունի նաև արտաքին ազդեցություններ, այդ ով է ժխտում և ինչի համար է ժխտում։ Բայց այդտեղ կապերը բոլորովին ուրիշ կերպ են աշխատում, որովհետև ես նոր ասացի, առընդհատ մենք խոսում ենք բանի մասին, Ադրբեջանի և Թուրքիայի մասին, բայց ընդհանուր առմամբ մենք պետք է արտաքին աշխարհի հետ մեր հարաբերությունների մասին մտածենք նոր պայմաններում, որովհետև աշխարհում ոչ մի բան այլևս այն չի, ինչ որ եղել է այս գործող սահմանադրության ընդհանուր պայմաններում։ Ոչ մի բան այդ չի, ոչ մի արտաքին հարաբերություն այն չի։ Շատ քիչ երկու երկիր կգտնեք, այս մենակ Հայաստանի մասին չի։ Հայաստանը իր իրավիճակով, իր անցած ճանապարհով, իր վերապրած աղետներով եւ բայց դուք շատ քիչ երկրներ կգտնեք, որոնց հարաբերությունները այսօրվա դրությամբ նախկինն են։ Եվ երրորդը սահմանադրության կոնցեպտի այդ ընկալման մեջ, էլի այդ նույն խնդիրն է, որ մենք մեր անդադար խոսույթում ասում ենք, չէ՞, որ մենք մեր պետական ընկալմամբ և պետական մտածողությամբ և պետական գործելակերպով ժողովուրդ չեն, այսինքն շատ են ասում այդ մասին, շատ է լսվում։ Եվ ես այդ մարդկանց լսելով ես մտածում եմ, ասում եմ, լավ, որտեղ է այն կետը, որտեղ այդ ընկալումը պետք է փոխվի, իմ ընկալմամբ այդ կետը սահմանադրության ընդունումն է ազատ կամ արտահայտմամբ, որովհետև դա նշանակում է, որ երկրի քաղաքացիների մեծամասնությունը ինքը ֆիքսում է իր ապրելու կանոնները։ Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը խորհրդանում անդրադարձել է Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանը, նշել, թե Հայաստանը չի կարող ստորագրել մի փաստաթղթի տակ, որը վեր կլինի երկրի սահմանադրությունից։ Երեկվա հարց ու պատասխանը այս առումով խիստ կարևոր է։ Կարևոր է, որովհետև միամիտ, չգիտեմ ինչ պատճառով, Նիկոլ Փաշինյանը այստեղ գաղտնաձեռնեց մի բան։ Համաձայնություն է գոյացել մի կետի շուրջ Ադրբեջանի հետ, որում Ադրբեջանի առաջարկված կետի շուրջ, որը հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, վաղը սահմանադրական դատարանը դա համարելու է հակասահմանադրական։ Ինչ պետք է արվի, գտել են մի լուծում, ինչը մեզ խանգարում է, եկեք հանենք։ Խանգարում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, եկեք հանենք։
չեն կարող փոխել սահմանադրությունը, որովհետև կա սահմանադրական դատարանի որոշում, որ առաջին հատվածը նույնիսկ ամեն դեպքում չի կարող հանրակրկիտ փոխվել. Ինչ ենք անում, դրա համար բարերի կույտ, 4-րդ հանրապետություն, 148-րդ հանրապետություն, որ մենակ հիմնավորեն նոր սահմանադրություն, նոր սահմանադրության գաղափարը մեջտեղ բերելու հարցը, դրա համար է, որ առաջին օրից պնդում ենք կապ ունի Հայաստանի և Ադրբեջանի միջև ընթացող բանակցությունների և սեղանին դրված Երևան-Բաքու փոխանակվող այդ պայմանագրի նախագծի հետ։ Դրա համար ենք ասում, որ այն բառակույտերը, որի արդյունքում փորձում են իջիկ դարձնել մեր 30 տարվա պետականության հիմքը, հիմնասյունը, այստեղ ափսոս Ռուբեն Ռուբինյանը չկա, որի հայրը ակտիվ մասնակցություն է նաև ունեցել որպես այն ժամանակ Գերագույն խորհրդի նախագահի տեղակալ, անկախության հռչակագրի մշակմանը, որնի դեպ միայն խորհրդարանում չէր, որ մշակվում էր, իքիշ տարիք ունեցողները կհիշեն, Դալիճից դուրս ժողովուրդը մասնակցություն էր ունենում դրա մշակմանը։ Հիշում եք Հովիկ Աղազարյան, պատգամավորները չէին, որ մենակ Դալիճում էին, Ռաֆիկ Համբարձումյան, պատմաբան, որ պատգամավոր չէր, ակտիվ մասնակցություն էր ունենում։ Դա է, և այսօր աննախադեպ է Հայաստանի քաղաքական դաշտի ծայրի ծայր իրար հետ ունեցած քաղաքական բախումներով կուսակցություններ, քաղաքական գործիչներ միաբերան դեմ են արտահայտվում, որովհետև այդ հռչակագիրը մեր պետականության հիմքն է, մեր պետականության հիմքն է։ Ըստ ընդդիմադիր պատգամավորի, սահմանադրական փոփոխությունների փոխարեն իշխանությունը գնում է նոր սահմանադրություն ընդունելու, անունն էլ դնելով 4-րդ հանրապետություն։ 4-րդ հանրապետության մասին վարչապետը խոսել էր դեռ անցած տարվա հունիսին իր գլխավորած քաղաքացիական պայմանագիր կուսակցության 2-րդ քաղաքական ժողովին։ Ըստ Փաշինյանի, այս պետության բրենդավորումը պետք է փոխվի կամ առնվազն սրա մասին պետք է մտածել։ Փաշինյանը, հիշեցնեմ, պարզաբանել էր 4-րդ հանրապետության մասին իր խոսքերը։ Ազգային ժողովում Փաշինյանը ավելին է ասել այդ կապակցությամբ։ Գոնե իմ իմացության շրջանակներում այդ հանրապետությունների թվագրումը, դա ըստ էության գոնե ինձ հայտնի է Ֆրանսիայի օրինակով, և ըստ էության, երբ որ թվագրվում է սահմանադրությունները, առաջին հանրապետությունները առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ Ֆրանսիայի դեպքում մեծ հաշվով նկատի է ունենում սահմանադրության փոփոխությունը կամ սահմանադրական օրենքի և կարգի փոփոխությունը, և ես ուզում եմ, որ մենք շփոթություն չառաջացնենք, այսինքն խոսքը այն համատեքստում, որ խոսել ենք, այս տրամաբանության մասին է, որովհետև շատերը մտածում են, թե ինչ-որ բան պետք է ջնջել, ինչ-որ մի բան պետք է ստեղծել, եթե այսպես է, միայն հայեցակարգային գաղափարախոսական իմաստով։ Ինչ վերաբերվում է, և այս առումով ես 4-րդ հանրապետություն ասելով ինչ նկատի ունեմ։ Նկատի ունեմ ներքին իմաստով, նկատի ունեմ ընդունված նոր սահմանադրություն, ոչ թե սահմանադրության փոփոխություն, որը ընդունվել է ժողովրդի կողմից, և բոլորը մարդիկ ընդունում են, նույնիսկ նրանք, ովքեր դեմ են քվեարկել, ընդունում են, որ մեծամասնությունը կողմ է քվեարկել, և ես չեմ նույնիսկ քննարկի այն հարցը, որ ասում են, որ իշխանությունը պատրաստվում է կեղծի քանել, սահմանադրական հանրակրկվել, կեղծել և այլն։ Ես 2 օր առաջ մի լսարանում հանդիպում էի, և ասում էի, որ նախ մեր կառավարման օրոք Հայաստանում ոչ մի ընտրակեղծիք տեղի չունեցել, ոչ մի մակարդակում, և անկեղծ եթե ասեմ, որ եթե նույնիսկ մենք դա չի կարող տեղի ունենալ ընդհանրապես, բայց ես նույնիսկ մեր կառավարության օրոք
մեր կառավարման օրոք ինչ-որ մեկը խնդիր դնի ընտրություն կեղծել, ես գրեթե համոզված եմ, որ նույնիսկ մենք չենք կարողանա դա անել նման բան որոշելու դեպքում. Ես իսկապես եմ ասում, չգիտեմ ինչ կարող է ծիծաղել ինչում, եւ այս առումով կարևոր ինստիտուցիոնալ են հարաբերությունները, որ տեղի ունեն տեղի, եւ այս գիտակցության բերումով կառավարության եւ համոզված եմ նաեւ խորհրդարանական մեծամասնության գլխում նույնիսկ այդպիսի միտք չի ծագի. Նոր սահմանադրության դեմ պայքարում են ոչ միայն խորհրդանական, այլ նաև արտախորհրդանական ուժերը։ Հայակվե նախաձեռնությունը բարեհաջող ձախողելով իր իսկ ստորագրահավաքը, այժմ էլ որոշել է սահմանադրական շարժում ձևավորել ու կոչ է արել բոլոր շահագրգիռ կողմերին միանալ իրենց։ Նրանք պատրաստվում են պայքարել սահմանադրության փոփոխության նախաձեռնության դեմ։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանն այսօր խորհրդանական ճեպազրույցներին հայտարարել է, թե խմբակցությունը պատրաստ է աջակցել բոլոր այն շրջանակներին և ուժերին, որոնք ազգային են ու կարող են համախմբել ընդդիմադիր դաշտը։ Այդուհանդերձ դեռ որոշում չունեն Հայակվեի նոր նախաձեռնության հարցով։ Հայ ժողովուրդը տեսել է, որ Հայաստան դաշինքը, Հայաստան խմբակցությունը և նրա մեջ ներառվող բոլոր քաղաքական ուժերը իրենց գործունեությունը ծավալել են Իշխան Հայաստանի Հանրապետության և բոլոր փուլերում, և փրկության շարժման, և դիմադրության շարժման, և արտահերթ ընտրությունների, և այնուհետև նաև ամբողջ 2023 թվականների ընթացքում մենք ասել ենք հետևյալը, որ ընդդիմադիր դաշտը ազատ է, և նաև Հայակվե նախաձեռնությանն ենք մենք աջակցություն ցուցաբերել, և այդ շրջանակներում մենք կողմնակից ենք բոլոր այն ուժերին, ովքեր որ ազգային են, ովքեր որ համախմբելու են ընդդիմադիր դաշտը, և մենք կաջակցենք ցանկացած նախաձեռնություն, որը ուղղված կլինի մեր ազգային շահերի պաշտպանման։ Մենք դեռ ես չգիտեմ, մենք չենք քննարկել, քննարկելուց հետո որոշում կընդունենք։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանն էլ կարծում է, սահմանադրական փոփոխությունների օրակարգը կեղծ է։ Ըստ Մամիջանյանի, սահմանադրության վերաբերյալ իրենց հնչեցրած թեզերին ՀՀԿ-ն դեմ է։ Իմ անձնական կարծիքով, իմ համեստ կարծիքով, սահմանադրական փոփոխությունների օրակարգը Փաշինյանի խմբակի կողմից նետված կեղծ օրակարգ է։ Ես չեմ կարծում, որ իրենք այդ գործընթացը կհասցնեն ավարտին։ Սահմանադրության իրենց հնչեցրած թեզերին Հանրապետականը բնականաբար խիստ դեմ է։ Բայց ես չեմ կարծում, որ դա այս պահին պիտի լինի Հայաստանի միակ քաղաքական դիսկուրսը, և կիսում եմ ձեր կարծիքը, որ ռեակցիոն պատասխանելը դրան որևէ օգուտ չի բերում։ Այսինքն արձանագրում մեկ, բնականաբար ինչ հիմա իրենք հնչեցնում են, Հանրապետականը դրան դեմ է։ Երկուս, հավանաբար լինելու է այդ հարցը, կանխավ պատասխանը կապված այսպես կոչված ոչի շտաբի հետ։ Մեր գնահատականը գործընթացին ես արդեն հնչեցրեցի, տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները, ըստ դրա կապված ոչի շտաբ և այլ ընդդրսևորումների մասին մենք հավելյալ կհայտարարենք, բայց այս պահին դա չի կարող լինել Հայաստանի միակ կամ կարևորագույն օրակարգ։ Հայաստանի կարևորագույն օրակարգը, կարծում եմ, այն է, որ Հայաստանի անունից հիմնական բանակցողը այս պահի դրությամբ զբաղված է բացառապես Ադրբեջանի ուլտիմատումների կատարմամբ։ Սահմանադրության փոփոխման անդրադարձել է նաև Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը, հայտարարել, թե գործող սահմանադրությունը ընդունվել է, մեջբերում եմ պատյեզդներում փող բաժանելով։ Սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության անցել է որևէ ուրեմն կերպ չի վիճարկվել, վերջի վերջում մտել է ուժի մեջ, բայց դրա պրոցեսը, թե ինչպես է դա տեղի ունեցել, դրա քաղաքական գործընթացը ուրեմն գնահատականների առիթ է տալիս, և այդ գնահատականների հետ վիճելը բավականին բարդ է, բոլորս էլ գիտենք Հայաստանում ինչպես են տեղի ունեցել ընտրությունները։ Երբ որ վարչապետը խոսում է ուրեմն այդ ընտրությունների լեգիտիմության մասին, առաջին հերթին ուրեմն խոսում է այդ ընտրությունների ընկալումների, վերաբերյալ ընկալումների մասին, թե ինչպես ենք մենք վերաբերվում այդ սահմանադրության առհասարակ, որը որ ընդունվել է ինչ-որ
Зартуги, уремен чанапарнеров, инчвор падзязнерум пох бажанелов, инчвор марткан, инчвор мибан партадрелов. Воров это сахмана друтсюна, да, ми уремен паста тухте, воров мен кидарет апрумен кесиеркерум. Хенсима идарет эс дахличум настатсен, кевиета чунен анг сахмана друтсюн еворенкнер, канон нер идарет апрелум, мен ксенс настат ченклинич, кидем инчклини, мер арориан еварасалак мер петутсюне. Ев хете вабар, эт сахмана друтсян хет болорас эсени Якому арнебазам петка хашлинен, че? Иск хашлинен лухамар петка волорус вестахлинен, че? Вор вореве мейка нерегуционе сеньяком, чик вяркел похи хамар, кам вахиц ел елнелов, кам вореве банов шагргрват, аль кавяркеле хашлинелов эт канонери хет. Идеп варчапет Никол Пашинян найсор елюте унецел самана дракан датарани химнадерман 28-р таредарцин навирвац мичоц сармана хайтаарел те артхарутян масин институтнери ев хандрутян паткерацумнере чен хамангнум. Лржагуин проблеме вори хет менг петке арелесвенг ев вори хет петке хасцеагрвенг. Ев мец хашвов мед еркрум менг амена тарбер аритнеров хосу менг стандарти масин. Бац картуме петке хосенг наев Артхарадатутян стандарти масин, те инче данышанакум горснаканум. Баз наев харца, каревор хетевал харца, иск инч петка лини, инч петка техюнена, вор петакан институтнери, ев ханручан паткерацумнера, артхарадатутян масин, хамангнен. Ес картуме вор айт хартака, вор те айт хосакцуна техюненум, да бана вечне. Самоадрутян шорч, ев и верчо, ад банавечи артюнкум, ворошман каяцума, самоадракан харакве жаманак. Ес еркарем, айс темай масин матацель, ев карцумем, вор, хенц эс хачмерукум, тегюнецац, хандипман аразнахат кучуннернен, вор, институт нери, ев ханручан, паткерацумнера, артхарутян, ев артхарадатутян масин, чен хаман. I think as hunger vanum evor meng et hosaktsun et consensus chizeva vorve, yev kartsumem vorsa himarten akanhaitoren mer petakan institutneri yevntanapes petutsyan kayatsman hamar karevoraguin mi khntire vori hastseagruma arnavazan mer orakarkum meng petke unenan. Мег баштонакан тегекатвутсюн, Хайстани артгорцнахараш Арарат Мирзояна, Жаманеле Франция, Паризум, Мег наркеле Хайстани артакин горцери нахараш Мирзояни, Ев Франция и Европа и Ев артакин горцери нахараш Стефан Сежурнеи Хандипума. Айжем карчатев датар, ворицето анрадарнелуэнк мишат, хетак кирш темаи, дранк рус туркакан хараберюцюнеринен вераберум, кпорцэнк мторелу хасканал тэнчу е Владимир Путини айца Туркия мег спасфум, мег хетадзэквум, ев архасарак хар Сканак, те инчканчурнеры на рачацел, ех пайракан, а если кузнери харабелит сунеру. Сирумек генунер анельтониц, геразан зарачарк Эльдорадоиц. Онлайн ацум. Мер вогч тесакани овцраха, дзердана. Эльдорадо геде емкайкум, апрахтер зэхчфац генеров. Зинвек мичацнеров, вор генек гершахавет, унаев мастакцек, мек миллион драми техника и говазда инхагаркуцяна. Де, хандипуменк онлайн. Эльдорадо геде ем. Шахавете. Мич Каракаин, Каракаин у регионал ертевекуциан паханчнере баварарелу, инчпес наев электракан мекенанери октагорцума хаястанум хатанелу ев хештацнелу хамар, Тим Телеком Арменян мекнашкуме Тим Энерджи нахагидзе. Тим Энерджи электракан мекенанери лицкаворман каяннери цанце, Артемис Касанели хаястани вогч тарацкум. Арак ев герарак лицкаворох AC у DC лицкаворичнере, электракан мекенанери сирахарнерин кокнен иренц чампортуцюне дарцнел авели хешт, анхочендот у хаяст. Тим Энерджии герарак лицкаворман DC каяннере, апаховумен минчев 160 киловатт жам хазорутюн. Тим Энерджи хавелватсе хнаравурутюне талис гтнел мотака лицкаворман кетере, хаснел нахнтрац каянин хавелватсум нышфац угов, хештуцям катарел лицкаворум, ев вчарел кам кцфац карти мичоцов, камел Тим Телеком Армениаи херахоси балансов, ете тими бажанортек.
Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա և խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում և Play Market-ում։ Այսօր հիբրիդային տեղեկատվական պատերազմների պարագայում չափազանց կարևոր է դարձել հենց նաև ինֆորմացիոն տեղեկատվական դաշտի զտումը։ Եվ այս ճշգրիտ հավաստի առաջնահերթ տեղեկատվություն ստանալը դարձել է ռազմավարական առումով կարևոր նշանակություն ունեցող մարտահրավերներից եւ խնդիրներից մեկը։ Այս հարցում հսկայական անելիք ունենք նաև մենք հասարակության անդամներս։ Առաջին լրատվականի թիմը գրեթե շուրջօրյա ռեժիմով աշխատում է այս ուղղությամբ։ Հարցազրույցներ, քննարկումներ, ուղիղ միացումներ արտերկրի փորձագետների հետ, ինչպես նաև ռեպորտաժների շարք հենց սահմանից։ Առաջին լրատվական այս հարցում ակնկալում է նաև մեր հեռուստադիտողի աջակցությունը։ Դա չի ենթադրում ոչ ֆինանսավորում, ոչ նվիրատվություն։ Պարզապես անհրաժեշտ է հետևել մեզ սոցիալական ցանցերում, միանալ մեզ YouTube-ում և տարածել, հավանել մեր ստեղծած տեղեկատվական այդ բովանդակությունը։ Հենց այսպես է աշխատում YouTube-ի սոցիալական ցանցերի ալգորիթմը։ Որքան շատ հետևեք, որքան շատ հավանեք, որքան շատ տարածեք մեր ստեղծած տեղեկատվական արտադրանքը, այնքան ավելի շատ կտարածվի այս ինֆորմացիոն դաշտը և կլցվի ինֆորմացիոն վակուումը։ Օգնեք մեզ և մենք կօգնենք ձեզ ճշգրիտ և հավաստի տեղեկատվություն ստանալու առումով։ Եվ այսպես շարունակում ենք թողարկումը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի այցը Թուրքիա հետաձգվել է։ Ըստ ռուսական լրատվամիջոցների կկայանա ապրիլի վերջին կամ մայիսի սկզբին, եթե իհարկե կայանա։ Պուտինի օգնական Յուրի Ուշակովը հայտարել է, թե այցի նախապատրաստումը ակտիվ փուլում է, բայց հստակ ժամկետները դեռ համաձայնեցման փուլում են։ Ուշակովը պնդել է, որ այցի նախապատրաստմամբ զբաղվում են հիմնական բոլոր գերատեսչությունները, թե տնտեսական, թե քաղաքական։ Կրեմլի մամուլի խոսնակ Պեսկովն էլ նույն ապովանդակ հայտարություն է արել։ Երկու երկրների լրատվամիջոցները, ասես մեկ աղբյուրից ուղղորդված, հայտնում են, որ այցը կայանալու է երկու երկրներում ընտրություններից հետո։ Ռուսաստանում մարտի 17-ին նախագահի ընտրություններ են, իսկ Թուրքիայում մարտի 31-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, որոնք ահռելի նշանակություն ունեն Էրդողանի քաղաքական ապագայի համար։ Պուտինի այցը պետք է կայանար փետրվարի 12-ին։ Օրերս Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանն ասել էր, որ Ռուսաստանի նախագահի առաջիկա այցի ընթացքում նախատեսվում է քննարկել մասնավորապես էներգետիկ ոլորտում ռուս-թուրքական համագործակցության հարցեր։ Ֆիդանը նշել է, թե Պուտինն ու Էրդողանը պարբերաբար շփվում են, Թուրքիայի և Ռուսաստանի նախագահները նախատեսում են քննարկել համագործակցությունը գազային հանգույցի ստեղծման, էներգետիկայի ակույու ատոմակայանի կառուցման, հացահատիկային միջանցքի շուրջ, ըստ թուրք արտգործնախարարի, օրակարգում կլինեն նաև Ուկրաինայի և գազայի հարցերը։ Սա Ռուսաստանի նախագահի առաջին այցը կլիներ ՆԱՏՕ-ի անդամ
անգամ պետություն 2022-ի փետրվարին Ուկրաինա ներխուժման մեկնարկից ի վեր։ Ռուսական լրատվամիջոցները նաև նշում էին, որ Էրդողան-Պուտին բանակցությունները չեն շրջանցի Հայաստան-Ադրբեջան կարգավորման հարցը, կողմերը շահագրգռված են, որ ՆԱՏՕ-ն մուտք չունենա այնտեղ, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է եւ արդեն իսկ ներկա է Հարավային Կովկասում, դա ինչպես միշտ ռուսաստանյան քարոշչությունը անտեսում է։ Կրեմլամերց կոմերսանտը հայտնում է, թե այսի հետաձգման պատճառն արևմուտքի ճնշումներն են, հերքելով ռուսական աղբյուրներին, կոմերսանտը գրում է, թե իրականում պատճառը Թուրքիայի կտրուկ շրջադարձն է դեպի արևմուտք։ Հունվարի վերջին Թուրքիան հանեց իր վերապահումները ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության մասով, իսկ դրանից հետո Անկարա ժամանեց Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Վիկտորիա Նուլանդը, իր այսի արդյունքները ամփոփելով Նուլանդը խոր բավարարվածություն էր հայտնել Անկարայի դիրքորոշման կապակցությամբ, որ չնայած բոլոր տարաձայնություններին շարունակում է մնալ արևմտյան աշխարհի հետ, եւ ըստ ռուսական պարբերականի Վաշինգտոնում գիտեն Ռեջեփ Էրդողանը հստակ մտադրություն ունի գնելու ամերիկյան F-16 կործանիչները։ Վաշինգտոնը պատրաստ է տրամադրել դրանք, անգամ Թուրքիային ընդգրկել F-35-երի ծրագրում, բայց կա մի փոքրիկ նրբություն, հարկավոր է հրաժարվել ռուսական S-400 Տրիումֆ համալիրներից։ Մեկը մյուսի հետ պարզապես չեն կարող լինել Թուրքիայի տարածքում։ Կոմերսանտը ընդգծում է, Անկարան դեռ չի պատասխանել, առնվազն հրապարակավ փոխարենը սկսել են բայրակթաժների գործարան հիմնել Ուկրաինայում, իսկ թուրքական բանկերը խնդիրներ են հարուցում ռուս հաճախորդների համար։ Մյուս կողմից Էրդողանը չի կարող չենթարկվել արևմտյան ճնշումներին, երկրում գնաճը հասել է 67%-ի, եւ այդ պայմաններում երկրորդային պատժամիջոցները կարող են փլուզել Թուրքիայի տնտեսությունը։ Այն մարզավիճակում չէ Թուրքիան, որ նեղանա արևմուտքից, Ռուսաստանին էլ կասեն, ոչ մի անձնական բան, միայն բիզնես։ F-16-երի գործարքն Ամերիկայում արդեն գրեթե համաձայնեցված է, որոշել են 40 միավոր F-16 կործանիչներ վաճառել Թուրքիային, նույնքան F-35-ը Հունաստանին։ Իսկ ինչ են անելու S-400 համալիրների հետ, որոնք Թուրքիայում հայտնվել էին 2019-ին, երբ արևմուտքից վախ ունեցող Էրդողանը ռուսական համալիրներով էր շրջապատել իր նստավայրը։ Վաշինգտոնի դիրքորոշումը հստակ է, խնդիր է դրված, որ Թուրքիանը հրաժարվի այդ համակարգից։ Տարաձայնությունը նոր չէ, մի քանի տարի առաջ թուրքական ու ադրբեջանական մամուլում տեղեկություն անգամ տարածվեց, որ Թուրքիան կարող է այդ համակարգը փոխանցել Ադրբեջանին։ Մոսկվան կհամաձայնի արդյոք, որ Թուրքիան S-400 կայանքները փոխանցի Ադրբեջանին։ Համենայն դեպս 2017 թվականին Թուրքիայի եւ Ռուսաստանի միջև կնքված պայմանագիրը գաղտնի է, հայտնի չէ որևէ կետ, որ արգելվում է դրանց փոխանցումը Թուրքիայից այլ երկրի, առավելևս Ռուսաստանի ռազմավարական դաշնակից Ադրբեջանին։ Ռազմական վերլուծաբան Նարեկ Ներսիսյանն Արմեն Պրեսի հետ զրույցում նշել է, թե ներկայումս երկրների միջև կարող է տեղի ունենալ սպառազինության արգով վաճառքի ցանկացած գործարք, բայց որպեսզի հստակություն մտցվի կոնկրետ Ադրբեջանին թուրքական կողմից S-400 հակահրթիռային կայանք փոխանցելու հարցում, պետք է պարզել, թե ինչ պայմանագիր է կնքվել Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև վերոհիշյալ համակարգի գնման առումով, այսինքն կա իրավական հիմք ինչ որ վճարի փոխհատուցման կամ այլ պայմանավորվածության համաձայն այն երրորդ կողմին փոխանցելու համար։ Ըստ փորձագետի, սպառազինությունների վաճառքի հարցում Ռուսաստանը սովորաբար սկզբունքայնություն չի դրսևորում։ Մոսկվան կարող է նույն զենք զինատեսակները վաճառել ինչպես ռազմավարական դաշնակիցներին, այնպես էլ նրանց հակառակորդներին։ Ըստ երևույթին, Պուտինի այցի հետաձգումը, իսկ ըստ որոշ վերլուծաբանների, լիակատար չեղարկումը կապ ունի հենց այս հանգամանքների հետ։ Զուր չէ, որ ռուսական մամուլը արդեն զարմացած հարց է տալիս. Թուրքիան էլ բարեկամ չէ Ռուսաստանին։ Եվ այժմ այս բավականին հետաքրքիր թեմայի շուրջ զրուցելու եմ իմ հաջորդ հյուրի հետ, ԱԿՕՍ շաբաթաթերթի հայկական բաժնի գլխավոր խմբագիր Բագրատ Էստուկյան, որը մեզ հետ միացել է Թուրքիայից։ Բարի երեկո, պարոն Էստուկյան, բնականաբար առաջին հարցը, որ մեզ ուզում եմ, ինչ եք կարծում, ինչու է պարբերաբար հետաձգվում Պուտինի այցը Թուրքիա։ Բարի երեկո նաև ցեզ։ Հետաքրքիր անշուշտ եւ բնական է այս հարցումը, քանի որ սա երկրորդ հետաձգումն է, նախապես ծրագրված էր, որ դեկտեմբերին պիտի իրականանար Պուտինի դեպի Թուրքիա այցելությունը, այդ թվականը հետաձգվեցավ եւ կխոսվեր հիմա փետրվարի 10-ի մասին, եւ երկրորդ անգամ գրգին հետաձգվեցավ։ Այս բարակային շատ բնական է, որ հարցման նշաններ կոյանան, թե
ինչեր գանցնին գտարնան երկու երկրներու հարաբերությունների մեջ։ Ինչպես որ ցուցալ նշեցիք, արդեն բազմապողանտակ օրակարգ մղար երկու նախաքաղաքներու սեղանին, թե էներգետիկային խնդիրներ կար, թե ծորենի հացահատիկի փոխանակման խնդիրներ կար Ուկրաինայով պատերազմի հետ եւ գազային խնդիրին հետ եւ հարավային Կովկասի մեջ խաղաղության վերահաստատման հետ առնչված խաղաղության պայմանը, որ ցավում բարդատրանք որպես կներկայացվի Հայաստանին, եւ այս բոլոր թեմաները արդեն քննության առարկա են։ Եվ նաեւ դուք լրատվության տասքին նշեցիք, որ Թուրքիան հստակ գերբով որտեգրած է դեպի արևմտյան ուղղությունը։ Այս մեկը արդեն գործած է հարադեպ բնույթ ունի, եւ այդ ֆոնին վրա բախի ֆերմամբ զարգացումներ էին Ռուսաստանի հետ մերձեցումները, Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Այս 400 հրթիռներու քնումը Թուրքիո կողմէ պարզապես հատուցում մներ շու 124 գործանիչի, շու 24 գործանիչի ինալուն կամ Անկարայի մեջ ռուսիոտաշնության ավակ դեսպանի իսպանության խնդիրներեն ետ, եւ այդպեսով արդեն սկսավ երկու երկրներու մերձեցման կորձընթացը։ Այդ մերձեցման կորձընթացի մեջ նաեւ ձավալեցավ թե 44 օրյա պատերազմը եւ թե Արցախի հայաթափումը։ Ուրեմն այս բոլորը բայց դվյալ բահու եւ ցեվացած զարգացումներու փերումով եղած ընթացքներին, անոնց մե պետք չէր հարադեպ բարեկամության ենթապատկերը խոյացնել, եւ արդեն գտեսնենք, որ այդպես չէ։ Թուրքիա չի գրար հրաժարի ՆԱՏՕ-ի անդամակցութենեն, ՕԹԱՆ-ի անդամակցութենեն, ինչ որ գլխավոր սպառնալիք մնա ռուսիոտաշնության դիմաց։ Գտեսնենք, որ խորհրդային միության դարանչադում են, երբ ՆԱՏՕ հարադեպ գերբով գործի ընդլայնել թեպի Ռուսաստան, հակառակ որ նախաբես խոստացած էր այդ ընդլայնում են խուսափիլը, գտեսնենք, որ թրջած է իր խոստումը եւ հարադեպ երբով գծավալի թեպի Ռուսաստան, բանը որ Ռուսաստանի համար սպառնալիք կնշանակե, եւ այդ սպառնալիքի ընկալում են ձակեցավ Ուկրաինայով հետ պատերազմի խորզընթացը։ Այսօր երկու կողմերն ալ փոխադարձ շահեր ունին մեկս մյուսը։ Երբ որ արևմտյան աշխարհը, Եվրոմիությունը կամ Միացյալ Նահանգները որոշ արգելքներ հարուցեցին ռուսական ֆինանսավորումի դիմաց, մենք տեսանք, որ այդ ընկերությունները այդ արգելքները հաղթահարելու համար կորզացեցին Թուրքիան, բացառված չէ նաև կորզացեցին Հայաստանը, ահագին ռուսական ընկերություններ իրենց կորզերը շարունակեցին Հայաստանի տարածքին, նաև Թուրքիա տարածքին։ Երկու երկրներում է չկա դնդեսական որոշ հարաբերություն կամ մեծ նշանակություն ունեցող որոշ նախաձեռնություններ, ինչպիսին է Ակկույի ատոմագայանը։ Ակկույի ատոմագայանը, որ միշտ խնդրահարույց շինություն եղած է, եւ այս վերջերս 4 ամսվա ընթացքին ներողություն, ոչ 20 օրվա ընթացքին 4 աշխատողներ հիվանդանոց փոխադրված են մենոնգոկոկի վարագումով, այսինքն մենենջիտ հիվանդության վարագումով, եւ անոնք իրար մեջ չեն վարակված, տարբեր հատվածներ աշխատող բանվորներ եղած են։ Ուրեմն այդտեղ եւս խնդիրներ ունի Թուրքիան Ակկույի ատոմագայանի հետ կապված։ Այս բոլորը, եթե իրենց լուսման եղանակները չեն գտած դիվանագետներու աշխատանքներով, բնականաբար պիտի հետաձգվի, որովհետև նախաքաղաքներու հանդիպումը գոյանա ընդհանրապես որոշ քեդնիմը վրա, քեդնիմը, որ պատրաստված է երկու պետություններու դիվանագետներու միադեղ չանկերով, եւ անոնք կուքան միայն ցեվականորեն համաձայնություններ ըստորակրելու կամ համաձայնություններ հայտարարելու միջոց է։ Բայց այստեղ, եթե այդ համաձայնությունները ընդհանրապես պատրաստ չէ,
բնականաբար Պուտին պիտի հետաձգի իր այցելությունը դեպի ապրիլի վերջ կամ մայիսի սկիզբի օրերում։ Նաև շատ նշվում է, որ Պուտինը և Էրդողանը այդ հնարավոր հանդիպման ժամանակ չեն շրջանցելու նաև Հայաստան և Ադրբեջան թեման, հարաբերությունների կարգավորման գործընթացը, մասնավորապես այս թեման ինչ համատեքստում է քննարկվելու, այս հարցին պատասխանեք, որից բխող մեկ շատ հետաքրքիր հարցն է։ Թե Թուրքիան, թե Ադրբեջանը դագավին գլխամարին Հայաստանի հետ խոսիլ Զանգեզուրի միջանցքիմը թեմայով։ Թեմամը, որ կարծես թե Հայաստանի համար փակ է այլևս, Հայաստանը այդ մասին ասելիք բան չունի, զիջողության որ երևքեդին չունի այդ թեմայով, Հայաստան բոլոր առիթներով հայտարարեց, որ ինք թեմ է աբաշիրճապարգման, գուզե ավրանքներու և մարդկանց փոխադրության առջև արգելքները վերացնել, բայց այս բանը ընել անգախ պետության ընդունված կարգ ու կանոնին համաձայն, այլ ոչ թե ազատ անպատասխանատու կերպով խողային ամբողջականությունը խանգարելով։ Այս մեկը անընդունելի է Հայաստանի համար, բայց մեր խոսակիցները, ըլլա Թուրքիա, այսինքն նախագահ Էրդողան, ըլլա Ադրբեջան, Անորանովան, իրենց նախագահ Ալիև, դակավին համառորեն կմտնեն այս նյութին, նույնիսկ Ալիև սպառնալիքներ կհնչեցնի, ասած, որ եթե Զանգեզուրի միջանցքը փակվի, Ադրբեջանի հետ ոչ մեկ սահմանային հարաբերություն պիտի ըլլա, ոչ մեկ սահմանի անցք պիտի ըլլա։ Եթե այդպես գսպառնա, սա սպառնալիք է նաև իր հասցեին, որովհետև ինքն է, որ գարիկը ունի Թուրքիայի հետ ավելի սերտ գաբեր հաստատելու, և Թուրքիան է, որ գարիկը ունի այդ գաբերուն, ուրեմն այդ գաբերուն դիրանալու համար պետք է Սիրաշահին Հայաստանը։ Հայաստանը իր գեցվածքին մեջ ստիպված է անթրթվելի մնալու, որովհետև սա ազգային պետության անցերին մխելիության սպառնացող պահանջմն է, և կարելի չէ այդ պահանջը քողացնել։ Եթե այդ պահանջը քողացնեք, սա կնշանակե, որ մենք արդեն գործընծուցինք Հայաստանի անկախ պետականությունը։ Այսքան հստակ է այս նյութը, և բացարձակապես բանավեճի նյութ չէ, բայց ինչպես ասի, մեր խոսակիցները այս մեկը ընկալելու կարողություն չունին, կամ չեն ուզել լսել այս մասին մեր վճռականությունը, հայկական կողմի վճռականությունը, սա ել ցավալի է ամբողջ տարածաշրջանի համար, որովհետև հարաբերություններու բնական ունացումը պետական սահմաններու համաշխարհային ընդունված կարգ ու կանոնով կորձելը բոլոր երկիրներու ինը բաստ է։ Այն երկիրը, որ այս բանին թեմ գլլա, ինչ որ այս օրինակի մեջ Թուրքիա ավելիքան 30 տարի իվեր շրջապագում կկորձատրի Հայաստանին, ինքն է, որ գդուշե։ Անշուշտ, որ մեզի համար շատ ծերնդու է Թուրքիո սահմանին ապրանքներու արևդուրին փածլալը, այդ մասին դասկած չկա, բայց վերջապես եթե քաղաքական նախասիրություններով հագարակ ճանապար որտեգրվի, հետող որտեգրվի իրենց գիտնալիք բանն է, վերջապես մենք ավելի քան 30 տարիները իվեր ձնգաչոք չեղանք այդ շրջապագումին թիմած, և հետ այսույալ ավելի շատ պատճառներ չունիք, որ զիջողություն ունենք։ Զիջողության բաժակը արդեն լեցուն է, և չենք արդուներ, որ խորտի այդ բաժակը։ Պարոն Էստուկյան, ես ուզում եմ հիշեցնել, որ Պարոկանին վերջերս Իրանի Իսլամական Հանրապետության նախագահն էր այցելել Թուրքիա, և հիմա Ռուսաստանի նախագահի հնարավոր այցի ֆոնին նաև թուրքական, նաև ռուսական լրատվամիջոցներ պարբերաբար գրում են, որ այս այցով Ռուսաստանը և Թուրքիան պետք է կնքեն նոր ռուս-թուրքական մեծ պայմանագիր։ Ռուս-թուրքական ինչպիսի պայմանագիր է, որ Ռուսաստանը նախ էական օրեն և բադմական օրեն և մշակութային կետնի վրա բնական թաշնագիցը եղած էր Հայաստանին ավելի քան 100 տարիներ, բայց այս բոլորը թրջվեցավ, և Ռուսաստանի տերակատարությունը մի անգամ ընդմիշտ անգում գրեց Հայաստանի հասարակության աչքին։ Հայ ժողովուրդը այլևս վստահություն չունի Ռուսաստանի դեմ։ Սա բացարձակապես
Հագարուս մերցեցումը չէ, Հայաստանի ժողովուրդը ռուսական մշակույթով խնդիր չունի։ Մենք Դոստոևսկու քրականությունը արգելելու հիմարության պիտի չերտանք անշուշտ արևմտյան երկիրներու ըրազին նման, այդ օրինակին պիտի չհետևենք, դամ Չայկովսկու երաժշտությունը պիտի չարգելենք, մեր հրապարակներու վրա պիտի շարունակե մնալ Պուշկինի անունը, արձանը, հիշադակը, այդ բոլորը արդեն մասամբ մեր ինքնության մասնիկները դարձած են անցնող տարիներու ընթացքին։ Մեր ժողովուրդը Հայաստանի համարյա ամբողջությամբ նաև ռուսախոս է, ռուսերենը հայ ժողովրդի մայրենի լեզուներեն մեկը դարձած է։ Հետևաբար մենք որպես ժողովուրդ, որպես ազգ հակառուս ընթացքը չենք կրնար յուրացնել, բայց անշուշտ որ չենք կրնար մարսել նաև ռուսիո-քաղաքական միտքի բարը արդոնեցեք, որ կորզազեմ, հավաճանող ընթացքը։ Մեզ համար այդ ընթացքը այդպես ընդունվեցավ։ Մենք մեր երկրի անվտանգությունը վստահած էինք մեր թարավոր քորզընկերոջ Փարեգամ երկրի, Փարեգամ պետության, և այդ մեր հույսը ահավասիկ ծնտավ։ Այդ ծնտումին մեջ թեև ռուսիո նախագահը որոշ մեղադրանքներ ուներ մեր հասցեին, և այդ մեղադրանքները մասամբ ճիշտ էին, բայց արդյունքը եթե պիտի տեսնենք, հայ ժողովուրդը շատ ձանր հոգեվիճակի մատնվեցավ Ռուսաստանի հետ, ռուսիո իշխանություններու հետ բարեկամանալու առումով։ Այո, բնականաբար, պարոն Ստուկյան, խոսքը հակառուսականության մասին չէ, այլ բացառապես Հայաստանի Հանրապետության շահերի սպասարկման։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, Թուրքիայից ինձ զրուցակիցը Ակոր Շաբաթաթերթի հայկական բաժնի գլխավոր խմբագիր Բագրատ Ստուկյանն էր։ Եվ մենք շարունակում ենք թողարկումը։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը հարցազրույցում պնդել է, թե ռուսական կողմը բացառիկ նյութեր ունի, որոնք անհրաժեշտ են հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման համար։ Խորհրդային քարտեզներով սահմանազատման հարցը սկսվեց շրջանառվել 44-օրյա պատերազմից գրեթե անմիջապես հետո, 2020 թվականի դեկտեմբերին, երբ Սյունիքում հայ-ադրբեջանական սահմանի ճշգրտման գործընթաց սկսվեց։ Հենց այդ ժամանակ Հայաստանի վարչապետ Փաշինյանը ազատության հետ զրույցում տարարեց, որ սահմանը պիտի որոշվի խորհրդային քարտեզների հիման վրա, իսկ 2021-ի մարտին այդ ժամանակ փոխվարչապետ Տիգրան Ավինյանը հայտարարեց, որ Ադրբեջանի հետ սահմանին սահմանապահները ժամանակավորապես տեղակայվում են 1975-ից 76 թվականների ռազմական քարտեզների հիման վրա։ Հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման հարցով հանձնաժողով ստեղծելու պայմանավորվածությունը ձեռք բերվեց 2021-ի նոյեմբերի 26-ին Սոչիում Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի ղեկավարների հերակողմ հանդիպմանը։ Հանձնաժողովը ստեղծվեց 22-ին Բրյուսելում, մայիսի 22-ին կայացած Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի, Հայաստանի վարչապետ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Ալիևի հանդիպման արդյունքներով։ Հաջորդ օրը Երևանը և Բաքուն գրեթե միաժամանակ հրապարակեցին հանձնաժողովների կազմերը, և Հայաստանի, և Ադրբեջանի պարագայում հանձնաժողովները գլխավորում են փոխվարչապետերը Մհեր Գրիգորյանն ու Շահին Մուստաֆաևը, որոնք նաև տրանսպորտային ապաշրջափակման եռակողմ հայ-ադրբեջանական ռուսական հանձնաժողովների անդամներ են։ Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետները սահմանազատման հարցերով առաջին անգամ հանդիպեցին 2022-ի մայիսի 24-ին հայ-ադրբեջանական սահմանին երասխ բնակավայրի ուղղությամբ։ Երկրորդ հանդիպումը օգոստոսի 30-ին Մոսկվայում էր, երրորդը արդեն նոյեմբերի 3-ին Բրյուսելում։ Անցած տարվա հուլիսի 12-ին հայ-ադրբեջանական սահմանին կայացել էր 4-րդ հանդիպումը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության կողմերը շարունակել են սահմանազատման հարցերի քննարկումը, անդրադարձել կազմակերպչական ու ընթացակարգային մի շարք հարցերի։ Կողմերը պայմանավորվել են նաև աշխատանքային կարգով որոշել հանձնաժողովների հաջորդ հանդիպման անցկացման օրն ու վայրը, ասվում էր հաղորդագրությունում։ 5-րդ հանդիպումը կայացել էր նոյեմբերի 30-ին Իջևանի ու Ղազախի հատվածում։ Նույն վայրում արդեն այս տարվա հունվարի 31-ին փոխվարչապետերը կրկին հանդիպել էին։ Հանդիպումը սկսելուց առաջ ադրբեջանական լրատվամիջոցները տեղեկություն էին տարել
տարածել, հանդիպման ընթացքում հայկական կողմը փոխանցելու է 3 շրջանի ականապատ դաշտերի քարտեզները։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից տապեցին հերքել այս լուրերը։ Ադրբեջանի նախագահ Ալիևը ամանորից հետո տեղական մի քանի հեռուստաընկերություններին տված հարցազրույցում էր հայտնել, որ հանձնաժողովների հանդիպումը կայանալու է հունվարի վերջին, նշել էր, թե սպասվող հանդիպման օրակարգում 1 Ղազախ Թովուս հատվածի սահմանազատման հարցն է։ Вопрос восьми сел, остающихся сегодня под оккупацией, постоянно находится на повестке дня. Этот вопрос обсуждается и в ходе моих контактов с премьер-министром Армении. В том числе я поднял этот вопрос во время беседы на ногах в Санкт-Петербурге. Он также находится на повестке дня комиссии по делимитации. Должен также сказать, что очередная встреча комиссии намечена на этот месяц, и там будет одна тема — вопрос делимитации этого региона, казахско-тувусского региона. Почему карты 1975 года, или же сейчас 1970 года? В некоторых предложениях говорится даже о картах 1970-1990 годов. Ответ предельно прост. И мне хочется сегодня открыто поговорить об этом. Не секрет, что в 20 веке азербайджанские земли по частям были переданы Армении. В 1918 году, через день после создания Азербайджанской Демократической Республики, город Ереван, к сожалению, был передан Армении. Хотя никаких оснований для этого не было. Это древний азербайджанский город. Азербайджанский народ веками жил там. История, то есть стирающийся сегодня исторический облик Еревана, подтверждает наличие многовекового азербайджанского архитектурного наследия. Ереван является одним из городов, где словно нет старого города. Это был просто азербайджанский город, который снесли и разрушили. Փոխվարչապետի գրասենյակը այդ տեղեկությունն էլ էր հերքել, նկատել, որ նախնական պայմանավորվածությունների համաձայն հանդիպմանը նախ քննարկվելու է հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգի նախագիծը, որում պետք է հստակ սահմանվեն համատեղ աշխատանքներում օգտագործվելիք իրավական նշանակություն ունեցող փաստաթղթերի և իրավական ակտերի տեսակներն ու տիպերը, նույնականացվեն ԽՍՀՄ ժամանակաշրջանի վերջին տոպոգրաֆիկ քարտեզները, որոնք պատշաճ իրավական հիմքերով կազմվել ու տպագրվել են իրավասում արմինների կողմից և այլ նմանատիպ հարցեր։ Մինչ այս պահը ոչ հայկական, ոչ ադրբեջանական կողմերը որևէ տեղեկություն չեն հայտնել հանդիպման մանրամասների վերաբերյալ։ Ի դեպ, օրեր առաջ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը դժգոհում էր, որ Ռուսաստանին չեն հրավիրել հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման հարցերով հանձնաժողով։ Շարլ Միշելը արդեն հայտարարել է, որ սահմանազատմամբ զբաղվելու է Եվրոպական միությունը, չնայած ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը երբևէ չեն անդամակցել Եվրամիության տարածքում որևէ միության։ Եվրամիությունը որևէ քարտեզ չունի, քարտեզներն ունի միայն Ռուսաստանը, և դա կողմերին ձեռք է տալիս։ Դա ձեռք չի տալիս Արևմուտքին, ասել է Լավրովը։ Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Այխան Հաջիզադեն անդրադարձել է Հռոմի ստատուտին Հայաստանի միանալուն նվիրված արարողության ժամանակ Հայաստանի արտգործնախարար Միրզոյանի ելույթին։ Միջազգային քրեական դատարանում 3 տեղի էր ունեցել Հայաստանի անդամակցությանը նվիրված պաշտոնական միջոցառումը, Արարատ Միրզոյանն իր ելույթում նշել էր, թե միջազգային քրեական դատարանի դերը հանցագործությունների կանխարգելման և հակամարտությունների խաղաղ կարգավորման համար ազնիվ և անաչառ արդարադատության գործընթացի ապահովման գործ նշանակալի է։ Ըստ Միրզոյանի, ցավոք, մեր տարածաշրջանում մենք բախվեցինք ոչ միայն հիմնախնդիրը խաղաղ ճանապարհով լուծելու կամքի բացարձակ բացակայությանը, այլ նաև պատերազմ, ատելություն և ահաբեկչություն տարածելու ակնհայտ մտադրությանը։ Հայաստանի դեմ շարունակվող ագրեսիաները և մեր ինքնիշխան տարածքների օկուպացիան, հայերի դեմ իրագործած սարսափելի ոչրագործությունները, Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումը ունեցել են աղետալի հումանիտար հետևանքներ և շարունակում են անմիջական վտանգ ներկայացնել մեր տարածաշրջանի համար։ Արտգործնախարարը համոզմունք էր հայտնել, որ Հռոմի ստատուտը ի թիվս այլ մեխանիզմների իրական ներուժ ունի, կանխելու հետագա էսկալացիան և ոչրագործությունները, դառնալով մեր տարածաշրջանում կայունության և խաղաղության ուղենիշ։ Ադրբեջանական կողմը դատապարտել է Միրզոյանի հայտարարությունը, մեղադրանքներ հնչեցնելով Հայաստանի հասցեին, մեջբերում եմ, այս ելույթը ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ Հայաստանի միացումը հռոմեական կանոնադրությանը փորձեր օգտագործել այդ ինստիտուտներն իրենց անհիմն պահանջների, չարամիտ գործողությունների, ատելության քարոզի, ապատեղեկատվության ու միջազգային իրավունքի սխալ մեկնաբանման համար, ասում է Հաջիզադեն։ Ի դեպ, ուշագրավ մի դիտարկում, Ադրբեջանը ոչ արտգործնախարարության, ոչ էլ այլ պաշտոնական օղակների միջոցով
որևէ մեկնաբանություն չի արել օրերս խորհրդանում վարչապետ Փաշինյանի հայտարարությունների վերաբերյալ։ Հայաստանը եւ Ադրբեջանը դեռևս չեն քննարկել գազատարների վերականգնման հարցը, այս մասին Սպուտնիկ Արմենիայի հարցմանի պատասխան հայտնել են տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարության մամուլի ծառայությունից 2023 թվականի հոկտեմբերին փոխնախարար Հակոբ Վարդանյանը հայտարարել էր, որ քաղաքական հարցերի լուծման դեպքում Հայաստանը պատրաստ է վերականգնել Ադրբեջանից եկող գազատարները։ Հայաստանի եւ Ադրբեջանի գազափոխադրման համակարգը միմյանց հետ կապված են եղել հետեւյալ մայրուղային գազատարների միջոցով. Ղազախ Երևան 1000 մմ տրամագծով վերականգնման կարիք ունի 6 կիլոմետրը, Իլիչևսկ Երևան 700 մմ տրամագծով վերականգնման կարիք ունի 22 կիլոմետրը, Գորիս Նախիջևան 700 մմ տրամագծով վերականգնման կարիք ունի 16.5 կիլոմետրը։ Այդ մասով ադրբեջանական կողմի հետ որևէ քննարկում չի եղել, ասվում է պատասխանում։ Ինչ վերաբերում է վերականգնման արժեքի հաշվարկներին, ապա նախ հարցունից հայտնում են, որ հարցը ենթակա է քննարկման։ Կարճատև դաթարից հետո այս բավականին հետաքրքիր թեմայի շուրջ զրուցելու եմ արդեն իմ հաջորդ հյուրի հետ։ Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոյից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը, Էլդորադո.gd.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գերշահավետ ու նաև մասնակցեք 1 միլիոն դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.gd.am, շահավետ է։ Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու եւ հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ եւ գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչընդոտ ու հաճելի։ Team Energy-ի գերարագ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում եւ վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա եւ խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում եւ Play Market-ում։ Եվ այսպես շարունակում ենք թողարկումը եւ արդեն տաղավարում ինձ հետ է քարտեզագիր Շահեն Շահինյանը։ Բարի երեկո։ Բարևձե։ Պարոն Շահինյան, ռուսական կողմը ասում է բացառիկ նյութեր ունենք, որ անհրաժեշտ են հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման համար եւ մի խոսքով եվրոպական կողմից ձեռք քաշեք։ Բացի այդ քարտեզներից ինչ որ էլի բացառիկ նյութերի մասին կարող է խոսք լինել։ Իրականում Ռուսաստանում պահպանվում են մեր տարածաշրջանի վերաբերյալ առնվազն վերջին 200 տարվա քարտեզները։ Եվ այս առումով, այո, ռուսական արխիվներում կարող են լինել այնպիսի քարտեզներ, որոնք պահպանում են միմյային խորհրդային միությունից ժառանգված այդ ռուսական գենշտաբի արխիվներում, եւ չի կարելի բացել, որ կան քարտեզներ, որ միայն ռուսների մոտ են։ Հետևաբար այս հանգամանքը ստիպում է Հայաստանին, որպեսզի սահմանազատման գործընթաց իրականացնի ռուսական խորհրդատվությամբ։ Պարտադիր չէ, քանի որ բացային հանգամանքը, որ կարող են լինել այնպիսի քարտեզներ, որ առկա են միայն ռուսական գենշտաբում, նաև պետք է գնահատել այդ քարտեզների կարևորությունը։ Միգուցե այդ քարտեզները կիրառելի չեն սահմանազատման պրոցեսում, կամ միգուցե այդ ճանապարհով չեն գնալու սահմանազատման, որովհետև ինչպես բազմիցս խոսվել է, սահմանազատման աշխատանքներում կարևոր են այն սկզբունքները, որոնք կընտրվեն
աշխատանքների իրականացման համար։ Եվ նախկին քարտեզների կիրառությունը սահմանազատման աշխատանքներում դա սկզբունքներից մեկն է։ Միգուցե չկիրառվեն ընդհանրապես 5 քարտեզներ։ Եվ սա է կարևորը։ Բացի այդ, վերջերս կարծեմ փող վարչապետ Մեր Գրիգորյանով հայտարարեց, որ 1975 թվականի քարտեզների ամբողջական կոմպլեկտը մեր արխիվում առկա է, նրան ձեռքի տակ է, եւ եթե օրինակ սահմանազատման պրոցեսում հիմք են ընդնում 1970 թվականի քարտեզները, ապա միգուցե Հայաստանի Հանրապետության արխիվում առկա քարտեզները ամբողջությամբ բավարար լինեն սահմանազատման աշխատանքների իրականացման համար։ Ես նախկինում նշել եմ, որ ռուսական արխիվներում պահպանվում են Խորհրդային Միության ստեղծման ժամանակահատվածի քարտեզները, 1926-1932 թվականի քարտեզները, որոնք ամբողջական մասշտաբային շարքով Հայաստանում իմ տեղեկությունով առկա չեն, եւ եթե Ռուսաստանը դրանք տրամադրի, ապա կարող են լուրջ ազդեցություն ունենալ սահմանազատման պրոցեսի վրա։ Դե այստեղ հարցը կտրամադրի թե ոչ, սա քաղաքական հարց է ավելի շուտ, հա։ Դուք նշեցիք նախ մի հարց, 75-76 թվականների քարտեզ, սա լիովին բավարարում է հայկական կողմի շահերը։ Կարծում եմ ոչ։ Ինչու՞։ 75-76 թվականի քարտեզներում Հայաստանի Հանրապետության մակերեսը արդեն իսկ փոքրացված էր 29800 շուրջ 800-ի զամաներում, եւ արդեն իսկ այդտեղ արտացոլված էին այսպես կոչված անկլավները, որոնք չունեն ոչ մի իրավական հիմք։ Այն անկլավները, որի մասին հիմա խոսում է Բաքուն։ Այո, խոսում է այն 3 անկլավները, որոնք Ադրբեջանի իբրև ունի Հայաստանի տարածքում, եւ այն 1 էքսկլավ, որ Հայաստանը ունի Ադրբեջանի տարածքում, որը իրականում անկլավ կամ էքսկլավ չի եղել, միացած է եղել Հայաստանի Հանրապետությանը։ Դուք նշեցիք, որ կարևոր դերակատարում կունենա, այսինքն սկզբունքներից մեկը այդ քարտեզներն են սահմանազատման գործընթացում, որ կարող է չկիրառվել 5 քարտեզների դեպքում, բայց եթե մենք ունենք 5 քարտեզները չենք կիրառում, կամ հիմ ասելով որքան ժամանակահատվածի քարտեզն է համարվում 5, եւ այդ դեպքում ինչ սկզբունքով կարող ենք անել սահմանազատում։ Տեսեք, քարտեզները համարվում են 5, երբ գալիս է նրանց փոխանելու արդեն հաջորդ փուլի քարտեզները։ Խորհրդային Միության տարիների գույության տարիներին քարտեզները պարբերաբար թարմացվել են։ Դա չի եղել, որ այսօր թարմացրեցին, մոռացան դրա մասին։ Դրանք ամեն տարի վերանայվել են ըստ իրենց մասնագիտական տերմին կա նոմենկլատուրնի լիստերի ամենակարգային թերթերի, համաձայն ամեն ամենակարգային թերթ յուրաքանչյուր տարի դրանցից որոշները թարմացվել են, եւ դրա համար մենք չենք կարող նշել, որ օրինակ սահմանազատման աշխատանքներում պետք է կիրառվեն 1905 կոնկրետ 75 թվականի քարտեզները, որտեղ քարտեզների թարմացումը տևել է, ասենք, օրինակ սկսած 1970-ից մինչեւ 1985 թվականը, եւ ամբողջ Հայաստանի տարածքը թարմացվել է այդ ընթացքում, եւ Ռուսաստանի Խորհրդային Միության գույության տարիներին տեղի ունեցել 3 քարտեզների ամբողջական խոշոր թարմացում։ Դա առաջինը, երբ քարտեզները նոր էին խորթայնացվում եւ հանրապետություն նոր էին խորթայնացվում, եւ ձեւորմեն առաջի քարտեզները 1926-1932 թվականի քարտեզներն են։ Հաջորդը արդեն տեղի ունեցել երկրորդ համաշխարհանից հետո, 40-ականների ավարտից մինչեւ 60-ականներ, եւ երրորդ թարմացումը դա 70-ականների թարմացումներն էր, եւ հատկանշական է, որ յուրաքանչյուր թարմացումից հետո Հայաստանի տարածքը փոքրացել է։ Տեսեք, դուք նշեցիք, ասացիք, որ 75-76 թվականների քարտեզները չեն կարող բավարարել հայկական կողմի շահերը, որովհետև դրանք ամրագրում են 29800 քառակուսի կիլոմետրը, եւ ինչ որ անկլավների հարց չէ առաջ բերում։ Այս 29800-ի մեջ այդ անկլավները ներառված են արդեն, իսկ այո։ Իսկ եթե հարց են առաջացնում, խնդիր են բերում, դա նշանակում է, որ 29800-ից մինուս։ Չէ, երբ որ մենք ասում ենք 29800, արդեն իսկ անկլավների տարածքը դուրս բերված է այդ հատվածից։ Արդեն իսկ դուրս բերված է։ Իրականում, տեսեք, անկլավների տարածքը մի փոքր այդ մակերեսի հաշվակների մեջ մեզ շփոթեցնում է, քանի որ այս պայի դրությամբ էլ, այսինքն մինչև 2020 թվականը Հայաստանի տիրապետության տակ մնում էր 29800 քառակուսի կիլոմետր, քանի որ այն տարածքը, որ վերահսկում էր Ադրբեջանը, այն է Արծվաշենը, իր մակերեսով մոտավորապես հավասար է մյուս 3 անկլավների հանրագումարին։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք 29800, այս առանց Արծվաշենի հավասարվում է այդ մակերեսը, ստացվում է այդ Այս դեպքում, եթե ենթադրենք ինչ-որ փոխանակում տեղի ունենա, էլի նույն բանն է լինում, եթե չփոխանակենք, էլի նույն բանն է լինում, հա, ասել մակերեսի իմաստով։ Մակերեսի իմաստով, այո, իհարկե ես այդքան չի ցանկանում ենթադրությունների դաշտ գնալ, որովհետև քանի որ մենք ունենք Ադրբեջանի կողմից
կոնկրետ արված հայտարություններ, որ իրենց համար չկա փոխանակման տարբերակ, վերջերս ունենք հայտարություն, որ իրենք չունեն Հայաստանի զավթված տարածք, այնինչ իրենք գրավել են 2023 թվականների ընթացքում, պետք է մնա իրենց վերահսկողության տակ, և իրենք առաջարկում են սահմանազատումը մեկնարկել այդ կետից։ Դա ձեր ասածն է, որ սկզբունքներից մեկն է հին քարտեզների օգտագործումը, որ Ադրբեջանը նոր սկզբունք է առաջարկում։ Որքանով է այդ սկզբունքը կիրառելի առհասարակ։ Կիրառելիք դժվարանամ նշել, բայց այն ամբողջությամբ չի համապատասխանում մեր պետական շահին, քանի որ Ադրբեջանը այս պայդրությամբ ունի Հայաստանից գրաված տարբեր հաշվարկներով 200-ից մինչև 340 կիլոմետր տարածք, և եթե այդ սկզբունքով առաջնորդվենք, այդ տարածքները դառնում են առնվազն վիճելի, իսկ վատագույն դեպքում Ադրբեջանի տարածք, իսկ մենք գիտենք, որ այդ տարածքները 100%-ով 70-ականների, անգամ 70-ականների քարտեզով, որ ես նշեցի, որ մեր պետական շահին այդքանը չի համապատասխան, բայց անգամ այդ 70-ականների քարտեզով Հայաստանի Հանրապետության տարածք պետք է լինի։ Իսկ այս դեպքում ինչ եք կարծում այդ գործընթացում, որպեսզի հայկական կողմը կարողանա ավելի ամուր դիրքեր ունենալ, հա, գործընթացը պետք է կազմակերպել ավելի ընդգրկուն, ավելի մասշտաբային, նկատի ունեմ թեկուզ աշխարհագրության իմաստով, հա, եւ Եվրամիությանը ներգրավել, եւ ռուսական կողմին ներգրավել, բոլոր ցանկացողներին ներգրավել։ Տեսեք, այս հարցը մի փոքր քաղաքական հարց է, քանի որ մասնագետների դեպքում կան հստակ տվյալներ, կան հստակ պրոցեդուրաներ, որոնք մասնագետներն անցնում են, բայց երբ որ մասնագետների աշխատանքին խառնվում է ուժը կամ ուժի կիրառման սպառնալիքը, արդեն իսկ մասնագետների աշխատանքը կորցնում է իր կարևորությունը։ Իմ տեսանկյունից միջազգային դերակատարները պետք է այս պրոցեսում ներգրավված լինեն այնքանով, որպեսզի կարողանան ստիպել կողմերին նստել սեղանի շուրջ, բանակցել հավասարը հավասարի հետ և բացառել ուժի սպառնալիքը և ուժի կիրառումը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Սյունիքի տարածաշրջանում 20 թվականին պատերազմից հետո, երբ ինչ-որ սահմանազատում էին իրականացնում կողմերը ռուսական միջնորդությամբ GPS-ներով, բուրըն հիշում եք ոնց էր քննարկվում, հա, այդ GPS մեթոդի կիրառումը եւ այլն։ Ուզում եմ հասկանալ, ինչու է այդ դեպքում հնարավոր այդ GPS-ով նման գործընթաց իրականացնել, և հիմա այս գործընթացը պետք է իրականացվի այսպիսի մի հսկայածավալ աշխատանքի տրամաբանության մեջ։ Այն GPS-ով արվածը արեցինք այդ պահին GPS-ով, գծեցինք, ջրվեց, գնաց, նա մոռացանք, հա։ Շատ կարևոր հարց եք բարձրաձայնում, իրականում այն պրոցեսը, ինչը 2020 թվականին տեղի ունեցավ Սյունիքի մարզի տարածքում, որոշակի մշուշով է պատված, քանի որ մեզ մասնագետներից հայտնի չէ, ինչ սկզբունքով, ինչ նյութերի հիման վրա տեղի ունեցավ սահմանազատում։ Շատ հատկանշական է, որ այն ժամանակ, երբ մեր զորքերը պետք է հետ քաշվեին, և հետ քաշվեին, չգիտես որ տարածքներից, քանի որ ոչ մեկ տեղեկություն չունի իրենք որտեղ էին փաստացի գտնվում, դա արդյոք դա Ադրբեջանի տարածք էր, եթե Ադրբեջանի տարածք էր, ինչ փաստաթղթերի հիման վրա էր դա Ադրբեջանի տարածք, և ով տվեց այդ հրամանը, որպեսզի զորքերը հետ քաշվեն և տեղակայվեն այս պայն իրենց տեղակայման վայրերում, և փաստացի պետք է գոնե այդ ժամանակ ամրագրվեր, որ եթե մեր զորքերը հետ են քաշում, ապա Ադրբեջանը ճանաչում է հետ քաշման արդյունքում մերած ձևավորված գիծը որպես սահման, բայց այս պահին Ադրբեջանի հայտարարությունից մենք տեսնում ենք, որ իրենք չեն ճանաչում Հայաստանի ոչ մի սահման, և իրենք վիճել են համարում բավականին խոշոր հայկական տարածքներ։ Այսինքն այդ GPS-ի տարբերակը կարող ենք նշել, դուք ասացիք սկզբունքներից մեկն է քարտին քարտեզներով անելը, այս դեպքում այդ սկզբունքը չի կիրառվել։ Տեսեք, GPS-ը դա տեխնոլոգիա է, դա սկզբունք չէ, իրենք այն ժամանակ իրականում այնտեղ, որ ասում եք հայտնի չի ինչ քարտեզներով են, չէ՞ գնացել և այդ անգամ հայտնի չի սկզբունքներով են արել։ Այսինքն այստեղ հաշվի չեն առել այդ 5 քարտեզների կիրառման սկզբունքը։ Այդպիսի պրակտիկա արդեն կա։ Միգուցե հաշվի են արել, ես էլ եմ ասում, մենք չգիտենք, կարող է այն ժամանակ, ենթադրություն եմ ասում, հայկական, ռուսական և ադրբեջանական գենշտաբերի ներկայացուցիչներ նստել են մի սեղանի շուրջ, սեղանին դրել ինչ-որ մի X թվականի քարտեզ կամ նոր գծված քարտեզ, և համաձայնության եկել, որ զորքերը պետք է տեղակայվեն այդ քարտեզում նշված սահմանագծով, դա էլ է սկզբունք, որ ինչ որ այդ քարտեզի հիման վրա կատարել են սահմանազատման գործընթացին մոտ աշխատանքներ, իսկ իրականում կատարել են զորքերի տեղակայումներ, և բայց ինձ համար ամենա զարմանալին և ամենա մշուշով պատված փաստը այն է, որ ինչի այդ ժամանակ Ադրբեջանին չի պարտադրվել, որպեսզի իրենք ճանաչեն այդ գործընթացը, այլ ոչ թե ասեն դուք ետ քաշվեք, նոր դայնստոս սկսենք բանակցել, հասկանանք դուք էլի հետ պետք գնաք, թե կարող ամենակ ձեր տեղում։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում զրուցում էի քարտեզագիր Շահեն Շահինյանի հետ, կարճատև դադար և շարունակում ենք եթերը։
սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոից, օնլայնացում, մեր ողջ տեսականի օֆսրահը ձեր տանը, eldorado.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գերշահավետ ու նաև մասնակցեք 1 միլիոն դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, eldorado.am, շահավետ է. Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու և հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ և գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու հաճելի։ Team Energy-ի գերարակ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատ ժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում և վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա և խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում և Play Market-ում։ Շարունակում ենք թողարկումը, դառնանք Ռուսաստանին, այդ երկրի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրաժարվել է գրանցել Բորիս Նադեժդինին որպես նախագահի թեկնածու, հանձնաժողովը որպես պատճառ նշել է քաղաքական գործիչ հեկնակցության օգտին անբավեր ստորագրությունները։ Ուկրաինայում Ռուսաստանի վարած պատերազմին դեմ արտահայտվող միակ թեկնածուն հայտարել է, թե հանձնաժողովի որոշումը բողոքարկելու է Գերագույն դատարանում։ Վերլուծաբանները, սակայն, վստահ են, որ դա առանձնապես չի փոխի իրավիճակը։ Ռուսաստանում որևէ պետական կառույց չի կարող առանց Կրեմլի թույլտվության ինչ-որ քայլ անել։ Հանձնաժողովի նիստում Նադեժդինը հայտարել է, թե իր օգտին հավաքվել է ավելի քան 200 000 ստորագրություն, աշխարհն է տեսել, ինչպես են ռուսաստանցիները դրա համար հերթ կանգնել տարբեր քաղաքներում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հակափաստարկն ուղղակի ցնցող էր այդքան ստորագրություններում, 11 մահացածի անուն են գտել։ Հանձնաժողովը նաև մերժել է միջնորդությունը 2 օր ժամանակ տալ ստորագրությունների ցուցակները կարգավորելու համար։ Ռուսական արմատական ընդդիմությունը թեկնածուների առաջադրվելուց հետո հայտնել էր Բորիս Նադեժդինին աջակցելու մտադրության մասին։ Շատերն էլ պնդում էին, որ Նադեժդինին Կրեմլ է ներդրել ընտրություններին արդար ընտրությունների պատրանք ստեղծելու համար։ Թաքսաս Արլինգթոնի համասարանի դոցենտ Բրայան Ուիթմորը ազատության հետ զրույցում օրերս նշել է, չի կարծում, թե Նադեժդինին Ռուսաստանի նախագահի ընտրություններում ընտրապայքարի մեջ մտցրել է Կրեմլը։
Նադեժդինը լիբերալ քաղաքական գործիչ լինելու նախապատմություն ունի, նա աջ ուժերի միության անդամ էր, նա Բորիս Նեմցովի դաշնակիցն էր, նա մի փոքր նախապատմություն ունի նաև Եդինայա Ռոսիայի հետ, չեմ կարծում, որ նրան մցրել է Կրեմլը, թեև դա չէի բացառի, բայց ես չեմ կարծում, որ դա այդպես է, կարծում եմ, Նադեժդինը անկեղծ էր երևում, նա կարծես ժողովրդավարություն է վայելում հատկապես երիտասարդ ընտրողների շրջանում, բայց ես թերահավատ եմ, որ նա իրականում ազդեցություն կունենա այս ընտրությունների վրա։ Կրեմլը տարիների ընթացքում շատ մեծ պրակտիկա է ձեռք բերել, ստանալու այն արդյունքները, որ նա ցանկանում է ստանալ ընտրություններից։ Այս ֆիլմը մենք նախկինում արդեն դիտել ենք, օրինակ 2018 թվականին Քսենիա Սոբչակի մասնակցությամբ, ու ես չեմ ակնկալում, որ Նադեժդինը կկարողանա որևէ այլ բան անել, քան թերևս Կրեմլին նեղը գցելը։ Պարզապես սոցիոլոգիական տեսանկյունից կարող է հետաքրքիր լինել տեսնել, թե քանի մարդ է պատրաստ դուրս գալ և աջակցել նրան։ Նա կարողացել է հավաքել անհրաժեշտ թվով ստորագրություններ։ Մարդիկ երկար հերթերի մեջ սպասում էին, որ ստորագրություն տան նրա գրանցման համար։ Բայց եթե նա երբևէ իսկապես իրական սպառնալիք դառնա Կրեմլի համար, կարծում եմ, որ Կրեմլը կզբաղվի նրանով ու դա կանի բավականին արագ։ Մարտի 17-ին կանալիք ընտրություններից առաջ պայքարում մնացել են միայն 4 թեկնածուներ՝ կոմունիստ Նիկոլայ Խարտինովը, Ռուսաստանի լիբերալ-դեմոկրատական կուսակցությունը ներկայացնող Լեոնիդ Սլուցկին, նոր մարտիկ կուսակցությունից Վլադիսլավ Դավանկովը և արդեն 5-րդ անգամ առաջադրվող 71-ամյա Վլադիմիր Պուտինը։ Հիմնական մրցակիցներից ազատվելով Վլադիմիր Պուտինը հիմա էլ հարցազրույց է տվել ամերիկացի հայտնի լրագրող Fox News հեռուստաընկերության նախկին մեկնաբան Թաքեր Կարլսոնին, որը Միացյալ Նահանգների նախկին նախագահ հանրապետական Դոնալդ Թրամփի ջերմեռանդ աջակիցն է։ Ռուսաստանի նախագահը հայտարել է, թե Ուկրաինայում դեռ չեն հասել իրենց նպատակներին, քանի որ նպատակներից մեկն էլ դենացիֆիկացիան է, բայց դեմ չեն բանակցել։ Нет, мы пока не достигли своих целей, потому что одна из целей – это денацификация. Имеется в виду запрещение всяческих неонацистских движений. Это одна из проблем, которую мы обсуждали. И в ходе переговорного процесса, который завершился в Стамбуле в прошлом году, в начале, но не по нашей инициативе завершился. Потому что нам, европейцы в частности, говорили, нужно обязательно создать условия для окончательного подписания документов. Мои коллеги во Франции и в Германии говорили, ну как ты себе представляешь, как они будут подписывать договор с пистолетом, приставленным к голове, к виску. Надо отвести войска от Минска. Ну, хорошо, мы отвели войска от Минска. Как только мы отвели, от Киева. Как только мы отвели войска от Киева, сразу же наши украинские переговорщики выбросили в помойку все наши договоренности, достигнутые в Стамбуле, и приготовились к длительному вооруженному противостоянию при помощи Соединенных Штатов и их сателлитов в Европе. Вот как ситуация развивалась. И так, как она выглядит сейчас. Ռուսաստանի նախագահը նշել է, թե պատրաստ են փոխանակել Wall Street Journal-ի լրագրող Ռուսաստանում կալանավորված Էվան Գերշկովիչին, պնդելով, որ ամերիկացի լրագրողը կալանավորվել է լրտեսության համար, Պուտինը նշել է, թե պատրաստ են նրան փոխանակել ներկայումս Գերմանիայում ցմա ազատազրկված Ռուսաստանի քաղաքացի Վադիմ Կրասիկովի հետ։ Պուտինը հայտարել է, թե ՆԱՏՕ-ի երկրները խոսում են գլոբալ պատերազմի և միջուկային հակամարտության մասին և փորձում են վախեցնել իրենց բնակչության Ռուսական երևակայական սպառնալիքով։ На всём континенте вы недвусмысленно говорите о том, что таких притязаний территориальных у вас нет. Абсолютно, это абсолютно исключено. Просто не надо быть никаким аналитиком. Это противоречит здравому смыслу. Втягиваться в какую-то глобальную войну. А глобальная война поставит на грань уничтожения всего человечества. Это очевидно. Вот. И есть, конечно, средства сдерживания. Нам все время всех пугали. Вот завтра Россия использует тактическое ядерное оружие. Завтра вот то использует. Нет, послезавтра. Ну и что? Это просто страшилки для обывателей. Для того, чтобы выбить
из налогоплательщиков США, выбить из налогоплательщиков Европы дополнительные деньги в противостоянии с Россией на украинском театре военных действий. Цель – как можно сильнее ослабить Россию. Խոսելով Ուկրաինայում պատերազմը դադարեցնելու մասին, Ռուսաստանի նախագահը հայտարարել է, թե Ուկրաինայի նախագահը հրամանագիր է ստորագրել, որով արգելում է բանակցությունները իրենց հետ. Он считает себя президентом, в этом качестве его признают Соединенные Штаты, вся Европа, да и практически весь остальной мир. А почему нет? Он может. Мы же вели переговоры с Украиной в Стамбуле. Договорились же, он же знал об этом. Более того, руководитель переговорной группы, господин Арахами, по-моему, его фамилия, он до сих пор возглавляет фракцию правящей партии президента в Раде. Он же возглавляет до сих пор фракцию президента в Раде, в парламенте страны. Он до сих пор там сидит. Он даже поставил свою подпись предварительную на этом документе, о котором я вам говорю. Но потом он же публично на весь мир заявил, мы были готовы подписать этот документ. Но приехал господин Джонсон, тогда премьер-министр Великобритании, отговорил нас от этого и сказал, что лучше воевать с Россией. Они нам все дадут для того, чтобы мы вернули утраченное в ходе боестолкновения с Россией. И мы... сказал он, согласились с этим предложением. Ну, посмотрите, же опубликовано его заявление. Он сказал это публично. Могут они к этому вернуться или нет? То есть это вопрос, хотят они или нет. А после этого еще господин президент Украины издал декрет, запрещающий вести с нами переговоры. Ну, пусть он отменит этот декрет, и все. Мы же не отказывались никогда от переговоров. Вот нам все время, мы слышим, готова Россия, готова. Да мы не отказывались. Они же публично отказались. Ну что же, пускай меняет свой декрет и вступает в переговоры. Мы не отказывались никогда. А то, что они подчинились требованию либо уговорам бывшего премьер-министра Великобритании господина Джонсона, ну, мне кажется, что это нелепо и очень, ну, как бы сказать, печально. Потому что, как сказал господин Арахами, мы еще полтора года назад могли... прекратить эти боевые действия, прекратить эту войну. Но нас англичане уговорили, и мы от этого отказались. Где теперь господин Джонсон, а война продолжается? That's a good question. Where do you think he is and why did he do that? Зачем он это сделал? Да хрен его знает, зачем, если он не понимает. Ակնհայտ պատվիրված այս հարցազրույցին անդրադարձել են միջազգային առաջատար լրատվամիջոցները։ Կարծիքները բավական ուշագրավ են։ New York Times-ը օրինակ նշել է, թե Պուտինի հարցազրույցը Կարլսոնի հետ ընդգծեց Ռուսաստանի ղեկավարի մարտավարական վստահությունը այն պահին, երբ նրա հակառակորդները խոցելի վիճակում են, Ուկրաինան դժվարություններ ունի մարտի դաշտում, հետագա օգնությունը Կիևին կասեցված է Կոնգրեսում, իսկ Կրեմլին աջակցող քաղաքական գործիչները լավ տրամադրվածություն ունեն։ Guardian-ը նշում է, թե սա Կարլսոնի նոր խայտառակություններ, ով հաճախ է քննադատել ամերիկյան աջակցությունն Ուկրաինային ու վիրավորել Զելենսկիին։ Բրիտանական Mirror-ն էլ նշել է, որ բոլոր նրանք, ովքեր ներդրում ունեն Պուտինի հետ Թաքեր Կարլսոնի հարցազրույցի կայացման հարցում, Միացյալ Նահանգների և Արևմուտքի թշնամիներն են։ Այսքանն էին թեմաները, որոնք նախատեսել էինք այսօրվա երեկոյի համար։ Տաղավարում ձեզ համար աշխատեց Ժիրայր Ոսկանյանը, շարունակեք մնալ Հարաչինի հետ, բարի գիշեր։Սիրում եք գնումներ անել տնից, գերազանց առաջարկ Էլդորադոյից, օնլայնացում, մեր ողջ տեսականիով սրահը ձեր տանը, Էլդորադո.gt.am կայքում ապրանքներ զեղչված գներով, զինվեք միջոցներով, որ գնեք գեր շահավետ ու նաև մասնակցեք 1,000,000 դրամի տեխնիկայի գովազդային խաղարկությանը, դե հանդիպում ենք օնլայն, Էլդորադո.gt.am, շահավետ է։
Միջքաղաքային, քաղաքային ու ռեգիոնալ երթևեկության պահանջները բավարարելու, ինչպես նաև էլեկտրական մեքենաների օգտագործումը Հայաստանում խթանելու եւ հեշտացնելու համար, Team Telecom Armenia-ն մեկնարկում է Team Energy նախագիծը։ Team Energy էլեկտրական մեքենաների լիցքավորման կայանների ցանցը արդեն իսկ հասանելի է Հայաստանի ողջ տարածքում։ Արագ եւ գերարագ լիցքավորող AC ու DC լիցքավորիչները էլեկտրական մեքենաների սիրահարներին կօգնեն իրենց ճամփորդությունը դարձնել ավելի հեշտ, անխոչնդոտ ու հաճելի։ Team Energy-ի գերարագ լիցքավորման DC կայանները ապահովում են մինչև 160 կիլովատժամ հզորություն։ Team Energy հավելվածը հնարավորություն է տալիս գտնել մոտակա լիցքավորման կետերը, հասնել նախընտրած կայանին հավելվածում նշված ուղով, հեշտությամբ կատարել լիցքավորում եւ վճարել կամ կցված քարտի միջոցով, կամ էլ Team Telecom Armenia-ի հեռախոսի բալանսով, եթե թիմի բաժանորդ եք։ Ձեր ապրելակերպով ունեցեք դրական ազդեցություն շրջակա միջավայրի վրա, վարեք 21-րդ դարի մեքենա եւ խնայեք օգտվելով Team Energy լիցքավորման կայաններից։ Team Energy հավելվածը հասանելի է App Store-ում եւ Play Market-ում։